Բարև ձեզ։ Լրանում է ոստիկանության բարեփոխումների ռազմավարության ներդրման 1 տարին։ Ռազմավարությամբ նախատեսված գործողությունների ծրագրի իրականացումից 1 տարի անց, ինչպիսի ոստիկան եւ ընդհանրապես ոստիկանության համակարգ ունենք։ Հանրային լրագրության ակումբի նախաձեռնությամբ այս թեմայի շրջանակում մեր տեղավարում կազմակերպել են քննարկում, որին մասնակցում են Արմեն Մկրտչյան, Ներքին գործերի նախարարության ռազմավարական պլանավորման քաղաքականության, մշակման եւ մոնիտորինգի վարչության պետ։ Արամ Մինասյան, Մարդու իրավունքների գրասենյակի քրեական արդարադատության ոլորտում եւ զինված ուժերում Մարդու իրավունքների պաշտպանության դեպարտամենտի ղեկավար։ Դանիել Իոաննիսյան, Իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ծրագրերի համակարգող եւ Մարիամ Անտոնյան, Հելսինկիան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի իրավական վերլուծությունների եւ նախաձեռնությունների բաժնի համակարգող։ Շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար, հարգելի գործընկերներ, եւ սկզբում մի զգուշացում, որ մենք ունենք ժամային հաշվիչ, յուրաքանչյուր բանախոսի, յուրաքանչյուր խոսքին հատկացվելու է 3 րոպե, եւ խնդրում եմ պահպանենք այս կանոնը, ազդանշանից հետո խոսքը փոխանցենք մեր գործընկերոջը։ Եվ այսպես, ոստիկանության բարեփոխումների ռազմավարության ծրագրում նախապես նշված էր, որ բարեփոխումների նպատակը ժամանակակից մարտահրավերները դիմակայող, մասնակիտացված ու տեխնիկապես հագեցված բարեվարք եւ հարգանքի արժանի ոստիկանության վերափոխումը եւ ժողովրդավարական իրավակարգին բնորոշ նոր ոստիկանի կերպարի ստեղծումն է։ Բարեփոխումների ներդրումից 1 տարի անց մենք ունենք այդ ոստիկանը, ոստիկանության այդ համակարգը։ Թերևս սկսենք քաղաքացիությունից, եւ քանի որ մենք մեր տեղավարում ունենք գենդերային բավականին անհավասար վիճակ, Մարիամ Անտոնյանից, Տիկին Անտոնյան, խնդրում եմ ձեր տպավորությունը բարեփոխումների իրականացումից, արդեն ներդրումից գրեթե բոլոր ծրագրով նախատեսված բոլոր գործողությունները գրեթե ներդրված են, 1 տարի անց ինչ պատկեր ունենք։ Շնորհակալություն հրավերի համար։ Մենք իրականացրել ենք մշտադիտարկում ռազմավարությունից փոխող գործողությունների կատարման մասով եւ արձանագրել ենք, որ 2022 թվականի դրությամբ առնվազն կեցից ավելին կատարված չի, ընդհանուր նախատեսված է եղել 41 գործողություն։ Եվ հիմնական կատարված գործողությունները վերաբերում են բարեկային ծառայությանը, իսկ մնացած գործողությունները, որոնք հենց վերաբերում էին առանձին ոստիկանի կերպարի բարձրացման, հանրային վստահությունը ձևավորելու այդ առումով գործողությունները կատարված չեն, եւ ըստ իս ոստիկանի կերպարը հասկանալու համար առաջնայինը պետք է տեսնենք, թե որքանով է ոստիկանը իրականացնում ճիշտ իր գործառույթները հավաքների ժամանակ, եւ մենք արձանագրել ենք, որ 2022 թվականի ընթացքում ամենաշատ խախտումներ են եղել հենց հավաքների ազատության իրավունքի համատեքստում, եթե համեմատենք, որ 8 տարի շարունակ մենք իրականացնում ենք մշտադիտարկում ԶԼՄ-ների կապված ոստիկանների կողմից իրականացվող խախտումների, 2022 թվականը ամենաբարձր շեմն է հասել խախտումների առումով, եւ կարծում եմ այս մասով արդեն կարող ենք ասել, որ կան որոշակի հիմքեր ասելու, որ ռազմավարությամբ նախատեսված նպատակներին չենք հասել, այսինքն այդ հանրային վստահությունը դեպի ոստիկանությունը չի ձևավորվել։ Միգուցե դեռ շատ է։ Կարծում եմ 2 տարվա ընթացքում հնարավոր կլիներ վերացնել այն խոչընդոտները, որոնք առկա են վերականգնելու այդ վստահությունը, ընդ որում հենց գործողությունների ծրագրով նախատեսված էր գործողություն, որ պետքա պարբերական հարցումներ նաև իրականացնեին հասկանալու համար, թե որքանով է հանրությունը վստահում ոստիկանությանը, բայց այդ գործողությունները կատարված չեն, իսկ դա պետքա հենց առաջնային գործողությունը լիներ, որ հասկանալու արդյոք ռազմավարության իրականացումը ճիշտ ընթացքի մեջ է գտնվում։ Շնորհակալություն, Մարիամ։ Պարոն Իոաննիսյան, համաձայն եք, եւ արդյոք բավականին շուտ չի ակնկալելու ռազմավարությամբ նախատեսված ոստիկանի այդ կերպարը եւ ոստիկանության համակարգի այդ վերափոխումը։ Տեսեք, ես կուզենամ մի քիչ հերվից գալ։ Ոստիկանությունը պատմականորեն եւ ոստիկանությունը ժողովրդավարական հասարակություն, դրանք արմատապես տարբեր կառույցներ են։ Ոստիկանությունը պատմականորեն դա կառույց էր, միայն Հայաստանի մասին չի խոսքը, ընդհանրապես էլի։ Դա մի կառույց էր, որը չգիտեմ, թագավորի, միապետի, իշխանության մահակն էր, հա, իշխանության կողմից պարտադրանքը տեղ հասցնողներ, հա։
Եվ այդ տրամաբանությունը կար որոշակի առումով նաև, չգիտեմ, սովետական միությունում որոշակի առումով նաև 7-րդային տարիներին, բայց ժողովրդավարական հասարակությունում ոստիկանության դերը ընդհանրապես այլ է։ Ոստիկանության դերը դա հանրությանը ծառայելն է։ Հանրությանը ծառայելը, չգիտեմ, օրինականության ապահովման մասով, հանցագործությունների նախականխման, հանցագործությունների բացահայտման, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման եւ մի շարք այլ ֆունկցիաներով հանրությանը ծառայել։ Նույն չգիտեմ, բողոքի ցույցերի ժամանակ, հա, ամենա ցայտուն դրսևորումը այդ իմ ասած տարբերությամբ բողոքի ցույցերի ժամանակ, որտեվ ոչ ժողովրդավարական երկրում ոստիկանությունը բողոքի ցույցերը ճնշելու համար է։ Ժողովրդավարական երկրում բողոքի ցույցերը սպասարկելու, դրանց իրականացման բնականոն ընթացքը ապահովելու։ Եվ այս առումով այս տրանսֆորմացիան ինքը շատ լուրջ տրանսֆորմացիա է, որը պետք է ուղեկցվի նաև հանրային վերաբերմունքի փոփոխությամբ, որովհետև եթե ոստիկանությունը ինչ-որ բան, չգիտեմ, ինչ-որ իշխանության կամ ինչ-որ զավթողի պարտադրանքը տեղ հասցնող է, ապա բնականաբար ոստիկանն անկալվում է որպես թշնամի։ Բնականաբար, չգիտեմ, ավտոմայրուղուն ոստիկան տենալուց ես մյուս վարորդներին կամ պայմանական ես, հա, հենց լուսարձակներով ասել եմ, այնտեղ թշնամի կա, հա, զգուշեղի։ Դա, բայց այդ տրանսֆորմացիայի արդյունքում մենք պետք է ունենայինք ոստիկան, որի մասին նաև հանրությունն է անկալում, որ սա մարդը, որ ծառայում է մեզ բոլորիս, սոցապի ծառայողին տեսնելուց իրար ֆարերով չեն, իրար լուսարձակներով չեն կանում, չէ՞, այնտեղ սոցապի ծառայող կա, հա, տենց զգուշ կլինեք։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ այս տրանսֆորմացիան լիներ, այս տրանսֆորմացիայի արդյունքում մենք նաև կունենայինք ոստիկանության աշխատանքի էֆեկտիվության բարձրացում, որովհետև իրականում ոստիկանության ժողովրդավարական հասարակությունում ոստիկանության գլխավոր դաշնակիցը քաղաքացին է, որովհետև ոստիկանություն չի կարող էֆեկտիվ գործել, եթե քաղաքացիները իրեն չեն աջակցում։ Եվ Հայաստանում այդ տրանսֆորմացիան ցավոք տեղի չունեցավ։ Ինչու՞, այսինքն մենք հասարակությունը համար դեռ վաղ էր այս բարեփոխումը կամ այդ դեպքում։ Ես չի ուզենա ասել, որ միայն հասարակությունն է։ Ես չի ուզենա ասել, որ հասարակությունը չկարողացավ ազատվել գործ տվող, չէ։ Այստեղ խնդիրը այն է, որ ոստիկանությունը չհաջողվեց շատ եւ շատ փոփոխություններ անել այն խորքով, որ դրանք ի սկզբանե նախատեսված էին, երբ որ 19-20 թվականներին գծվում էր ռազմավարությունը։ Եվ այստեղ շատ դետալներ կան, հա, որոնց մասին ինձ թվում այսօր առիթ կլինի խոսալու, հա։ Եվ նույն, չգիտեմ, նույն պարեկային ծառայությունը, հա, ինչ որ տարբերվում ճանապարհային ոստիկանությունից։ Ճանապարհային ոստիկանը, որ մեկին կանգնացում էր, չէր կանգնում։ Ճանապարհային ոստիկանը ասում էր ինձ պետք, հա, իր հետևից գնամ։ Ես հիմա իրան հետապնդեմ, այդ հետապնդելու ընթացքում կարող է վթարի մեջ ընկնեմ, այդ իմ համար գլխացավանք է։ Գնամ իրան բռնեմ, կարող է պարզվի ինքը ինչ որ մի հանցավոր արարք է կատարում, օրինակ մոտը, չգիտեմ, ապօրինի զենք ունի։ Նախ այդ պահին իմ ֆիզիկական անվտանգությունն ով է պահելու, բա որ ինձ ծեծի, օրինակի համար, հա։ Երկրորդը նույնիսկ որ տենց չլինի, պետք է գնամ, մի հատ, չգիտեմ, բաժնից մարդ կան չեմ, հետո քրեական գործով գնամ, ծուցմունք տամ, բացատրություն տամ, ես տամ, այն տամ, ինձ այդ ամենը չպետք է, իմ վրա պլան կա այսօր 15 հոգու տուգանելու։ Ես այս մեկ թող գնամ, ես ուրիշ հարիֆի կանգնացեմ, տուգանեմ։ Եվ այս առումով, օրինակ, բարեկային ծառայությունը պետք է տրամաբանորեն սկսեր այլ կերպ գործել։ Բարեկային ծառայությունը առանձին, այո, եւ ես ուղղակի կարճ ասեմ, որ այո, ինչ որ առումով իհարկե տրանսֆորմացիան եղել է, շատ անարդար կլիներ, եթե ես ասեի, որ ընդհանրապես նույն կետում ենք, բայց ցավոք պիտի ասեմ, որ օրինակ վերջին մի տարում տեսնում ենք հստակ բացասական տենդենսներ, ինչը շատ մտահոգիչ է, բայց մանրամասն դեռ չխոսում։ Պարոն Մկրտչյան, քանի որ դուք ոստիկանության ներկայացուցիչն եք եւ ինչ որտեղ նաեւ պատասխանողի դերում եք հանդես գալու, դուք վերջում կպատասխանեք։ Պարոն Մինասյան, դուք որ մարդու իրավունքների պաշտպանության համակարգում եք երկար տարիներ, թե նախորդ, թե գործող իշխանությունների ժամանակահատվածում, ըստ երևույթին այդ փոփոխությունները, եթե կան այդ տրանսֆորմացիան եւ այլն, նկատած կլինեք, եւ որ դուք ցանկացած խախտումների դեպքում, նման ահազանգերի դեպքում դեպքի վայր եք հասնում, այդ փոփոխությունները նկատած կլնեք, ըստ ձեզ ոստիկանը եւ ոստիկանության համակարգը փոխվել է ռազմավարության ներդրումից հետո ընդհանրապես։ Շնորհակալություն։ Նախ կուզենամ առադառնամ հետեւյալին, որ
Իրականում տարիներ շարունակ ոստիկանության գործողությունների հատկապես մեր գործընկերներ նշեց հավաքների իրականացման ժամանակ բոլոր ժամանակահատվածներում ոստիկանության գործողությունների հետ կապված արձանագրվել են մի շարք խնդիրներ եւ այդ խնդիրները նաեւ այսօր էլ ունեն իրեն շարունակական բնույթը այնուամենայնիվ հետեւյալն եմ ուզում արձանագրենք որ հատկապես խենք կենտրոնանում հավաքների ժամանակ իրականացված գործողություններին ոստիկանության կողմից որովհետեւ դրանք առավել ցայտուն են լինում եւ համեմատաբար զանգվածային միջոցառում է լինում եւ անձանց իրավունքների պաշտպանության տեսանկյունից ինքը զանգվածային բնույթ է կրում է եւ այդ առումով կարող եմ ասել որ բավականին աշխատանքներ իրականացնելու տեղի կան եւ որակապես հատկապես այդ գործառույթների իրականացման ժամանակ ոստիկանության ոստիկանի կերպարի ոստիկանության ծառայողի կոնկրետ իրավիճակում կողմնորոշվելու եւ հստակ իր լիազորությունների իրականացումը ապահովելու տեսանկյունից դեռ բավականին շատ անելիքներ կան որպիսի հատկապես անձանց այդ բերման ենթարկելու վարչական ձերբակալումն իրականացնելու ընթացքում այդ բոլոր միջազգային չափանիշները եւ ներպետական նաեւ օրենսդրության պահանջները այդ գիրառող ոստիկանը գնահատի եւ կոնկրետ իրավիճակում գնահատելով իր գործողությունները համադրի։ Դուք ասացիք ներողություն, դուք ասացիք աշխատելու տեղ դեռևս կա, բայց ասացիք ի վերջո բարեփոխումների ներդրումից հետո եւ դա բազմիցս բարձրաձայնելուց եւ քարոզելուց հետո փոփոխություն եղել է համակարգում ոստիկանության կերպարի մեջ։ Եկեք տարանջատենք, լավ, հետեւյալն է, որովհետեւ ոստիկանության բարեփոխումների ծրագիրը իր մեջ մի քանի կոմպոնենտներ է պարունակել, այդ թվում բարեկային ծառայության ստեղծում, որոշակի փոփոխություն։ Չեն կարող հստակ տենց ասել, որ որևէ դրական փոփոխություն չի իրականացվել, դա անկեղծ չի լինի, եւ այդ առումով նույն բարեկային ծառայության ներդրմամբ որոշակի դրական միտումներ այդ ծառայության եւ նաեւ նախկինում ունեցած ճանապարհային ոստիկանության համեմատությամբ բավականին դրական տենդեստներ նկատվել են։ Բայց միևնույն ժամանակ մյուս ծառայությունները, օրինակ տվյալ պարագայում, օրինակ ասենք, էլի օրինակը վերում ենք հավաքների իրականացման ընթացքում, ծառայողների գիտելիքների բարձրացման, հմտությունների իրականացման, այդ բռնությունների կիրառման, ոչ համաչափ ուժի կիրառման դեպքերի բացառման տեսանկյունից, մենք դեռևս չունենք այն պատկերը, որը կցանկանայինք տեսնել, այսինքն հանրահայտ է եւ տարբեր լրատվամիջոցներով էլ հրապարակված տեսանյութեր կան տարբեր իրավիճակներում ոստիկանության գործողությունների եւ դրանք միանշանակ գնահատել որ առաջընթաց ունենք ես մի քիչ կդժվարանամ ու այդ առումով դժվար թե կարողանամ արձանագրել որ տենց էական առաջընթաց ենք ունեցել Պարոն Մկրտչյան ինչու է հուսախապ արել քաղ հասարակությանը Շնորհակալ եմ նաև հնչած կարծիքների համար, դրանք մեր համար շատ կարևոր են եւ այդ կարծիքներին մենք բարբերաբար հետևում ենք եւ առիթներ ենք ստեղծում, որպեսզի այդ կարծիքները լսենք։ Տեսեք, այն ձեր թվարկված բնութագրիչներով ոստիկանի կերպարը, որ պետք է լիներ, ես ըստ պահին ինքս գնահատական չեմ հնչեցնի եւ կարծում եմ որ ճիշտ էլ չի գնահատական հնչեցնելը հանրությունը պետք է գնահատի եւ հանրությունը պետք է ընկալի եւ զգա որ ոստիկանի կերպարը փոխված է այստեղ համաձայն եմ պարոն Յանիսյանի հետ որ ընկալումները ոստիկանի նկատմամբ եւ դա քաղաքացու նաեւ ընկալման հարցն է։ Իհարկե մենք մեր գործողություններով ինչպես փորձում ենք հասնել այդ կերպարին, այնպես էլ փորձում ենք քաղաքացիների ընկալման վրա դրական իմաստով ազդել։ Տեսեք, այդուհանդերձ ես գնահատական տվողը չեմ, բայց մենք ունեցել ենք հարցումներ անկախ կազմակերպությունների կողմից եւ պետք է նշեմ, որ ցուցանիշները վատ չեն եղել։ Ամենևին չեմ ուզում ասեմ, որ դրանք սենց
կարծր գնահատական են մեզ համար։ Այո, եւ բարեփոխումների ընթացքի վերաբերյալ եւ բարեկային ծառայության եւ մյուս ուղղություններով, ընդ որում ես 70% հարցվողների վստահություն է հայտնել ոստիկանությանը եւ ոստիկանությունը իրապահ կառույցներում հանդես է եկել առաջի դիրքում։ Ես նորից չգնահատելով, ես ուղղակի ասեմ, թե այդ կերպարին հասնելու համար մենք ինչ ենք նախատեսել եւ ինչ ենք արել, հա։ Ոստիկանի արեստավարժ, բարեվարգ կերպար ստանալու համար նախ եւ առաջ պետք է կրթություն ոստիկանի համար, եւ ըստ էության մեծ ջանքեր են ներդրվել այդ ուղությամբ, եւ նոր կրթական ծրագրի շրջանակներում են, որ բարեկները կրթվել են, 5 ամսվա մասին է խոսքը գնում, այո, եւ այստեղ միջազգային կարծես թե լավագույն չափանիշներին համապատասխան ենք փորձել եւ ստանդարտներին։ Իհարկե մենք կարծում ենք, որ այդ 5 ամսվա պատրաստման ժամանակահատվածը մի փոքր կարճ է, այդուհանդերձ այն փուլում, որ մենք իրականացնում էինք եւ նպատակադրված էինք ունենալ նոր արտաքին ծառայություն, բարեկային ծառայության տեսքով, մեր համար այդ ժամկետները այդ պահին կարևոր էին ունենալու համար, նաև բավականին բարդ ժամանակաշրջան է ընկել բարեփոխումներին, ընդ որում բարեփոխումները շատ կարճ ժամանակ հատվածներով հետ են ընկել, բայց երբևիցե չեն կանգնեցվել եւ չեն դադարեցվել։ Ինչա պետք հաջորդը կրթությունից հետո։ Կրթության մեջ ես նկատի ունեմ նաև կադրերի ընտրություն, կադրերի ճիշտ ֆիլտրացիայով ոստիկանության մուտքի ապահովում։ Ինչա պետք հաջորդը։ Հաջորդը պետքա, որպիսի ստացված կրթությունը ճիշտ իրագործվի ոստիկանի կողմից։ Այստեղ մենք պետք է ապահոված լինենք ճիշտ գործառույթներ, ճիշտ աշխատանքի կազմակերպում։ Այս առումով ասեմ, որ բարեկային ծառը, այսինքն դուք գնահատում եք, որ այդքան էլ ճիշտ գործառույթներ եւ աշխատանքի կազմակերպում չեք իրականացրել։ Ես չասացի այդպես բան։ Խոսքի ենթատեսք։ Ես ուղղակի թվարկում եմ, թե մենք ինչ ենք անում եւ ինչ ենք արել։ Ամեն դեպքում ձեր ժամանակը լրացավ, պարոն Մկրտչյան։ Այո, առաջինը կարծեք թե աչքի է զարնում հենց Պարեկների ինստիտուտը, որ ներդրվեց եւ դա արտաքին, այո, հենց հանրության հետ, քաղաքացիների հետ կապաշտպանող ոստիկանության հիմնական օղակն է, եւ ի սկզբանե կարծեք թե դրական տպավորություն ստեղծվեց, բայց Պարեկների հետ կապած որոշակի անախորժություններ նույնպես եղան։ Ամեն դեպքում կխնդրեմ քաղաքացիությունը այս դեպքում էլ գնահատի։ Տիկին Անտոնյան, ինչպես է գնահատում, արդյոք միանշանակ դրական են, թե արդյոք ելի ինչ-որ խնդիրներ կան այս ոլորտում։ Իրական բարեկային ծառայության մասով երևի Դանիել Իոնիսյանը ավելի ցայտուն կարող ասել, որտեղ հիմնական գործունեությունը ուղղված էր դրան, մեր մասով, մեր կազմակերպությունը հիմնականում ոստիկանության հետ կապված խնդիրներին է առնչվել, բայց ընդհանուր կարող եմ նշել, որ անձամբ ես, որ տեսնում եմ մեծ բացը նաև խոչընդոտը հետագա զարգացումների համար, դա ատեստավորման համակարգի բացակայությունն է, ու դրա մասին մենք միշտ բարձրաձայնում ենք, ճիշտ է, և Պարեկների դեպքում, և ոստիկանության համար, նաև ոստիկանության ծառայության մասին օրենքով նախատեսված է ատեստավորումը, բայց այնտեղ այնքան բացեր կան, որ հնարավորություն է տալիս նույնիսկ ատեստավորումը չանցած անձին երկու անգամ նորից անցնել ատեստավորումը, այսինքն բոլոր հնարավորությունները ստեղծված են, որ ուղղակի անձը ձևական առումով անցնի ատեստավորումը և հավելավճարը ստանա, բուն ստուգումը, գործունեության և համապատասխանությունը աշխատանքի չի իրականացվում, և ինչքան տեղյակ եմ, նաև այս տարի քննարկումներ եղել են հենց ատեստավորման համակարգի ներդրմանը Պարեկային ծառայությունում, այնուհետև ամբողջ համակարգի մասով, որքանով որ մենք այն ժամանակ ներգրաված ենք եղել աշխատանքային խմբում, և վերջի արդեն ոստիկանության գվարդիայի հետ կապված նույնպես դիրքորոշում եղավ, որ պետք է նոր համակարգ լինի, նաև ցանկանային նշել ծառայողական քննությունների մասով, որ բազմաթիվ հաղորդումներ ենք հենց ներկայացնում, և նաև փորձում ենք հասկանալ հետևողական լինել ծառայողական քննությունները արդյունավետ են անցնում, և ինչ ընթացքի
մեջ են լինում եւ այս առումով էլ հաշվետվողականության եւ թափանցիկության խնդիրներ ենք տեսնում, որովհետեւ հետադարձ կապը կամ իրազեկումը հանրությանը չի իրականացում, թե ծառայական քննությունների արդյունքում ինչ որոշում է կայացվել կամ արդյոք կանցին շարունակում են աշխատել համակարգում կամ դուրս են մնացել, այս առումով կարծես մեծ բաց կա, չնայած եթե նայենք այլ ոլորտները, որտեղ որ ըստիս որոշակի նաև գերակշռող են իշխանությունների համար, այդ առումով պարբերական հաշվետվություններ ներկայացնում են օրինակապոնի գույքի հետ կապված այդ գործերը դատախոսյան կողմից իրենց համար կարևոր նշանակություն ունեցող գործերով հաշվետվողականությունը ինչ-որ չափով ապահովված է։ Այս մասով, հա, նույնիսկ մեր ուղարկված հաղորդումներով մենք չենք կարողանում հասկանալ, թե դրյալ հաղորդման հիման վրա արդյոք հարուցված է ծառայական քննություն իրականացումը, թե ոչ։ Շնորհակալություն, պարոն Յոաննիսյան, նախ Պարիկների ինստիտուտին, դուք ինչպես է գնահատում այդ ինստիտուտի ներդրումը եւ դրա աշխատանքը, կայացվեց արդյոք այդ ինստիտուտի ներդրումը։ Շնորհակալություն։ Տեսեք, իրականում Պարիկները դրա առանձին կառույց չէ։ Պարիկները ոստիկանության մի մաս են եւ պետք է նայել ամբողջ պատկերը, հա, ինչպես է Պարիկների եւ ոստիկանության այլ մարմինների միջև համագործակցության արդյունքում քաղաքացիներին մատուցվում կամ չմատուցվում այն ծառայությունը, որը պետք է մատուցվի։ Եվ այստեղ հետևյալի մասն է խոսքը։ Ես չեմ ուզում խոսեմ օրինակ գլոբալ առումով, որ ոստիկանության, երբ որ քաղաքացին դիմում է ոստիկանություն, սկսած, չգիտեմ, գիշերվա ժամին հարևանի աղմուկելու դեպքից վերջացած հանցագործության դեպքով, որպես կանոն չեմ վախենա այդ խոսքից, այո, որպես կանոն փոշման ուղակի որ դիմելա, հա, որովհետեւ ոստիկանությունը չի կարող, օրինակ, եթե գողությունա, չի կարողանում գողոնը գտնի, որպես կանոն չի կարողանում գողինել գտնի, նույնիսկ եթե գտնումա, չի կարողանում ոչինչ անի, որ դատարանի արջև կանգնեցնի, բայց փոխարեն դիմաց քաղաքացին ուղակի շատ մեծ քաշքշուկի մեջ է անում, եթե ուզեք, ես կարող եմ այս մասով թե վիճակագրական տվյալներ ասել եւ թե օրինակներ ասել, բայց ես ուզում եմ Պարեկայինի վրա ձեր հարցի վրա կենտրոնանալ։ Հիմա տեսեք, նույն Պարեկային ծառայությունը, հա, ենթադրվում է, որ ցանկացած հանցագործության դեպքի պետք է առաջին արձագանքեն Պարեկները, առաջին դեպքի վայր մոտենան Պարեկները։ Բայց պրակտիկան այդպեսին չի։ Օպերատիվ կառավարման կենտրոնը շատ հաճախ դեպքի վայր ուղարկում է ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողներին եւ ոչ Պարեկներին։ Նրանք տարածքային ստորաբաժանումների ծառայողները հաճախ գալիս են ոնց ասեմ, այն նախատրամադրվածությամբ, որ տեսնեն, եթե այդ հանցագործությունը հեշտ բացահայտվող չի, փորձեն համոզեն, ցրեն, այնց անեն, որ հաղորդում չընդունվի եւ դրա համար հազար ու մի հնարք կա, մենք գնալով նորանոր հնարքներ ենք բացահայտում, թե ոնց են ոստիկանության ծառայողները դա անում։ Եվ երբ որ փորձում ենք հասկանանք լավ ինչու՞ն է խնդիրը, ինչու՞ Պարեկներ չեն մոտենում, որպես կանոն, եթե այստեղ սխալվեմ, պարոն Մկրտչյան, ուղեք, ոստիկանությունը ստանում ենք այն պատասխանը, որ Պարեկները ծանրաբեռնված են եւ չեն հասցնում։ Մասնավորապես, երբ որ խոսքը Երևան քաղաքի մասին է։ Բայց կլրացնեմ։ Okay. Եվ այստեղ որ փորձում ենք նայենք Պարեկները ինչով են ծանրաբեռնված, արդյոք իրենք ծանրաբեռնված են հանրությանը ծառայություն մատուցելով, պարզվում է, որ որպես կանոն ոչ։ Որպես կանոն իրենք ծանրաբեռնված են սկսած նրանից, որ դեպքի վայր օրինակ վթարի վայր քնիչ են բերում տանում, այսինքն քնիչի համար տաքսի են ծառայում, վերջացրած նրանից, որ չգիտեմ տոնածառ են հսկում, չգիտեմ ուղեկցում են իրականացնում, հյուրանոցում մոտակայքրա հյուրեր կան, այդ հյուրանոցի դեմն են ֆիքսված ծառայություն իրականացում, ինչ որ պահակակետային ծառայություն, հա։ Ես հիմա չեմ ուզում նաև կենտրոնանալ նրա վրա, որ դա ուղղակի հակասում է իրենց կանոնադրությանը, որտեղ իրենց կանոնադրությունը հստակ ասում է, որ իրենք ծառայություն իրականացնում են պարեկությամբ, շարժական պարեկությամբ, եւ կարող են կանգնած ծառայություն իրականացնել միայն բացառիկ դեպքերում ու կարճատև։ Այսինքն կարճատև, բացառիկ դեպքերում, երբ որ ինչ-որ շատ վտանգավոր բան կա, հա, այսինքն ընդհանրենք ինչ-որ թունելի մեջ վթար է եղել, հա, գալիս են, այդտեղ կանգնում են, որ բայց դա ոնց որ ավելի բանն է, էլի, բացառություններ են եւ հենց դա էլ կանոնադրության մեջ գրած է, բացառիկ դեպքերում կարճատև։ Բայց դա այդպես չի, հա, դու կարող ես Երևան քաղաքում շատ տեղեր տեսնել, որտեղ Պարեկային քաղաքախումբը ուղակի կանգնած է։ Բայց քան դեռ այդ Պարեկային քաղաքախումբը ուղակի կանգնած է եւ ուղակի, չգիտեմ, ժամերով միտեղում կանգնած անհասկանալի գործառույթ է իրականացնում,
այդ նույն տարածքում տեղի ունենում հանցագործություններ, որոնց դեպքի վայր պարեկը չի մոտենում, տեղի են ունենում երթևեկության կանոնների խախտումները, որոնց պարեկը չի արձանագրում, տեղի է ունենում էլ ավելի խնդրահարույց բան, այդտեղ կանգնած պարեկի աչքի առջև տեսնում է եւ չի փորձում միջամտել Խնդիրները, որ տեսնում է, կարող այդ տարածքից օրինակ օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգ լինի, որտեղ հանցագործություն կա, բայց քանի որ այս պարեկը այդտեղ տոնածառը հսկում, իրան չեն ուղարկի հանցագործության վայր, ինքը այդտեղ կանգնած տոնածառը հսկում, հա? Կամ չգիտեմ, օտարերկրյա հյուրեր են եկել, հա, եւ այդ օտարերկրյա հյուրերը ինչ որ հյուրանցում են, այդ ամեն հյուրանցի առջեւ որտեղ օտարերկրյա հյուրեր կան, մի պարեկային կարկախում, բայց այսպես կանգնած, իրանք էլ չգիտեն իրանք ինչ ծառայություն են իրականացում, իրանք ասել ընդեղ կանգնեք, իրանք կանգնում են, ու բայց այդ ընթացքում այն ֆունկցիան, այն ծառայությունը, որ իրանք պետք է հանրությանը մատուցեն, չեն մատուցում։ Այսինքն հնդիրը ոչ թե բուն պարեկի մեջն է, այլ կառավարման մեջն է։ Այո։ Եվ ես փորձեմ այս խնդրի ամենախորքային մասը ասել, մենք տեսնում ենք հաճախ դեպքեր, երբ որ այդպես կանգնած պարեկի աչքի առջև տեղի են ունենում երթևեկության կանոնների խախտումներ ու ինքը չի արձանագրում, չի որևիցե կերպ չի արձագանքում դրանց, եւ դրա արդյունքում մարդկանց մոտ տպավորություն է ստեղծում, որ օքեյ, պարեկի առջև կարելի է հանդիպակաց երթևեկություն իրականացնել, կարելի է կարմիր լույսի տակ անցնել։ Եվ պարեկը ոչինչ չի անի, եւ նույնիսկ զարմանան, երբ որ վաղը միսօր մի ուրիշ իրավիճակում ուրիշ պարեկ իրենց դրա համար կանգնածին ու գանի, վարորդի մոտ հարց առաջանում, ասում եմ, այս ոնց սենց։ Իսկ իշխանականում իշխանության ներկայացի պահվածքի կանխատեսելիությունը հանրության կողմից, դա իրավական պետության ամենահիմնական բաներից մեկն է։ Բրիտանիան, երբ որ Հնդկաստանում ըստ էության գաղութատիրություն էր անում, ժողովրդավարություն չէր, չգիտեմ ինչ, գաղութատիրություն էր, այսքան որ իրավական պետություն էր, նույնիսկ այնտեղ իշխանության ներկայացի պահվածքը միշտ կանխատեսել է եղել, հա, Գանդի հետ, աղի հետ կապված հայտնի բողոքի հետ ակցիաները, նաև դրա օգտագործման բան։ Եվ ես պիտի ասեմ, որ այս իրավիճակները, օրինակ, որոնք լինում են, հաճախ լինում են պայմանավորված ուղեկցությամբ։ Ինչի մասն է խոսքը, օրինակ, չգիտեմ, վարչապետը գնում է Երևանից Սևան, պարեկային ծառայության համար ամբողջ կոտայքի մարզային գումարտակը Երևան-Սևան մայրուղի վրա է կանգնացել լինում, ընդ որում կանգնած են լինում բավականին շուտ, մի երկու ժամ շուտ, որպիսի ես չասեմ վարչապետի անվտանգություն ապավին, որտեղ ես չեմ կարծում, որ դրանով վարչապետի անվտանգության մակարդակը բարձրանում է, բայց երբ որ վարչապետի աշխատա ավտոշարասյունը գա, սիրուն կանգնեն, պատիվի առնեն, հա, եւ ես հիմա չգիտեմ, կարող է պարոն Մկրտչյանն ինձ մեղադրի, որ ես գաղափար եմ տալիս հանցագործներին, բայց այդ ընթացքում, այդ մարզում, որ հանցագործություն լինի, անվտանգությանը խոչընդոտելու համար, հա, չէ, այդ ընթացքում, այդ մարզում, որ հանցագործություն լինի, ես չեմ պատկերացնում, ով այդ հանցագործության արձագանքելու, որովհետև ամբողջ պարեկային ծառայությունը շարված է մայրուղով մեկ, եւ հասկանում եք, միաժամանակ համ մայրուղու վրա շարված են, համ այդ մայրուղու վրա ով ինչ խախտում անի, իրանք իրանց տեղից չեն շարժվելու եւ այդ խախտմանը չեն արձագանքելու, որտեղ իրանց հանձնարարված է տեղում կանգնել։ Դեն շատ տեսանյութեր կան, որոնք շուտով նաեւ կհրապարակենք, շուտով հենց այսօր կհրապարակենք, որտեղ ուղակի ուղեկցման համար կանգնած պարեկի աչքի առջև զանգվածային լուկոպիտ խախտումներ են լինում, բայց ինքը ոչինչ չի անում, եւ դրա արդյունքում մարդկանց մոտ տպավորություն է ստեղծում, որ ոստիկանի առջև կարելի է երթևեկության կանոն խախտել։ Շնորհակալություն, պարոն Յուհանսյան։ Նորից ձեր տպավորությունը այս դեպքում, պարոն Մինասյան։ Նայեք, ըստ էության պարեկային ծառայության ստեղծմամբ բավականին մեծ դրական տեղաշարժ զգացվել է այդ ոլորտում։ Ինչ առումով, օրինակ, եթե դա համեմատում ենք ճանապարհային ոստիկանության նախկին կերպարի հետ։ Բայց միևնույն ժամանակ ունենք դեպքեր, նաև մարդու իրավունքների պաշտպանին հասցեագրված բողոքներ, հենց ճանապարհային երթևեկության կանոնների հետ կապված, պարեկային ծառայության իրականացնող ոստիկանների ոչ բարևարք վերաբերմունքի հետ կապված, նաև եղել են հրապարակային տեսանյութեր եւ այլն։ Ստեղ կարևորը իմ կարծիքով նույնիսկ այն երկար ժամանակահատվածը, որ ստեղծվեց պարեկային ծառայությունը, ներդրվեց նոր ծառայություն, նոր տրանսպորտային միջոցներով, հագեցվածությամբ եւ այլն, երկար ժամանակահատված նկատի ունենք 2022 թվականներ, այդ 3 տարի նկատի ունենք, որ այդ պարեկային ծառայության ներդրումը ինքնին
Ինքը բացի այդ համակարգը նաև շատ կարևոր է, որ ուշադրություն դարձվի հենց նույն բարեկային ծառայողների հետագա մասնագիտական հմտությունների, կարողությունների, զարգացմանն ու կրթվածությանը մեջ ուշադրություն դարձվի եւ պարբերաբար դա պետք է լինի, որպիսի նաեւ այն ծառայողները, ովքեր այս պահին նաեւ ներգրավվածություն ունեն այդ ծառայությունում, կարողանան այլ ավելի իրենց մասնագիտական գիտելիքներն ու հմտությունները զարգացնել։ Մյուս մասով պարոն Իոնիսյանը, որ նշեց, ճիշտ ասած, քան որ մարդու իրավունքների տեսանկյունից մենք նման ազանգեր չեն ունեցել, չեմ կարող արձագանքել, բայց իմ կարծիքով ինքը բարեկային ծառայության ներդրումը ունի նաև դրական, բավականին լավ դրական միտում եւ ուղղակի անհրաժեշտ է այդ դրական զարգացումները եւ բարեկների ծառայության իրենց գիտելիքների հմտությունների կատարելագործման ուղղությամբ շարունակական աշխատանքներ տալ։ Շնորհակալություն։ Ազան ներողություն, ես ուղղակի մի բան համալրեմ, ստեղ քան որ խոսք գնաց ծառայողական քննություններից, տեսեք, ծառայողական քննությունների մասով էլ մենք շատ լուրջ խնդիրներ ենք տեսնում։ Ես հիմա չեմ ուզում շատ խորանամ դրանց վիճակագրության մեջ որելի խնդրահարության, բայց մենք տեսնում ենք մի շարք դեպքեր, երբ որ ներքին անվտանգության վարչության կողմից իրականացված ծառայողական քննության արդյունքում ոստիկանապետի կողմից տույժեր են կիրառվում ըստ էության ձևական խախտումների համար, որոնք հանրությանը ծառայելու կոնտեքստում որովիցե խնդրահարույց բան չեն պարունակել այդ արարքները, եւ դրա արդյունքում տուժում է հանրության ծառայելու կոմպոնենտը։ Ես բերեմ մի կոնկրետ օրինակ, բայց իրականում ծառայողական քննություններին անդրադառնալու, բայց դա ընդհանրապես մի օրինակ է։ Ուրեմն եղել է երկու բարեկ, ես նույնիսկ անազգանունով մի անգամ մի առթով հրապարակեցի, մանգիր չեմ հիշի, ովքեր բացահայտել էին կրիստալ վաճառող կազմակերպված խումբ։ Պատկերացնում եք, հա, այսինքն կրիստալը նույն ինքը մետամֆետամին ամնածանր թմրանյութերից, ամնակյանք խորտակող թմրանյութերից, ու ինչ օգտակար գործ են արել հանրության համար այս պարեկները։ Բայց իրանք չեն ստացել այն պարգևավճարը, որ ավանդաբար ծանր առնչապես ծանր։ Այո, հանցագործություններ բացահայտած ոստիկանները ստանում են, որովհետև դրանից առաջ կորցրել էին մի բլանկ, ընդամենը արձանագրության բլանկ, հա, եւ սրանով իրանք ուղերձ են ստանում ոստիկանության ղեկավարության կողմից, որ բլանկ կորցնել չկորցնելը ավելի կարևոր է, քան կրիստալ վաճառող խումբ բացահայտելը։ Պարոն Մկրտչյան, իրականում գանք սկզբից, ինչու են ոստիկանները տոնածառը հսկելիս, տոնածառի զարդարելը հսկելիս, կամ պատվիրակության օտարերկրյա հսկելիս կանգնելիս այնտեղ, կամ ամբողջությամբ, այսպես ասած, Սևան, Երևան այդ մայրուղում կանգնելուց, երբ որ կողքում նկատում են որոշ շակի խախտումներ չեն արձագանքում եւ դա պետք է անպայման հրաժարվի։ Ես կփորձեմ իհարկե մտկերս արագ ձևակերպեմ եւ տեղավորվեմ ժամանակի մեջ, բայց կխնդրեմ, եթե հնարավոր է, եթե մի փոքր ինձ եթե չեմ ասել, քանի որ այո, եւ ինչո՞ւ կարծում որ մեղադրանքներ են, գնահատականներ են։ Պարոն Մինասյանի դիտարկումից սկսեմ, ես տեսեք, նաեւ այդպիսի, քանի որ չեմ ուզում որ տպավորություն ստեղծվի, բարեկային ծառայությունը փոխարին ում է ճանապարհային ոստիկանությունը, բայց բարեկային ծառայությունը դա մենք չենք նույնացնում ճանապարհային ոստիկանության հետ, սա նոր ծառայություն է, որը ունի բավականին լայն խնդիրներ իր առջև կատարելու եւ ճանապարհային երթևեկության կարգավորումը, անխափան երթևեկության կարգավորումը իր գործառույթների ընդամենը մի մասն է։ Սա ուզում եմ որպեսի պատկերացումը լինի այնպեսին, որ այո, բայց պարոն Իոնիսյանի դիտարկմամբ անգամ այդ ես հիմա կարադառնամ, ես չեմ կարծում որ որևիցե ծառայություն կամ մարմին կա կամ ընդհանրապես որևիցե աշխատանքային process կա, որտեղ որ թերացումներ չլինեն։ Տեսեք, հենց բարեփոխումները դրա մասին են եւ նախորդ, ուրեմն նախկին իշխանություններն էլի դեպ նման պատասխաններ հաճախ էին տալիս, երբ որ մենք մատնանշում էին թերացումները, աշխատում ենք ցանկացած բնակավարում, նույնն է նաև ոստիկանությանը։ Աշխատում ենք ուրեմն սխալներ չունենանք, եթե արդյունքը կնենք։ Ես չեմ կարծում, որ իմ ասածը ես ինչ-որ նոր բան ասեցի, կարծում եմ բոլոր process-ներին սա հատուկ բան է։ Ես չեմ ուզում ասեմ, որ մենք այդ թերացումները հետևից չենք գնում, բայց տեսեք, նախորդ ասենց քն արձագանքների, կարծիքների հայտման ժամանակ էլ մենք երբ որ
կենտրոնանում ենք բարեկային ծառայության վրա որպես ճանապարհային երթևեկության կարգավորող, ուզում եմ որպեսզի նաև մեր քաղաք հասարակությունը ճիշտ ընկալի, որ սա արտաքին ծառայություն է, իր համար մեկ խնդիրը հասարակական կարգի պահպանությունն է եւ հասարակական անվտանգությունը ապահովելն է, հանցագործության դեպքերին արագ արձագանքելն է եւ քաղաքացու համար շատ արագ ապահով միջավայր ձևավորելն է։ Արձագանքելով Տիկին Մարիամին, ասեմ ձեզ, որ այդ տեսություն համակարգը ամբողջ ոստիկանությունում, այդ թվում նաև արդեն փրկարար ծառայությունում գործում է, գործում է բավականին բարդ ընթացակարգ, բավականին բարդ հաղթահարելի ընթացակարգ, ես ուզում եմ, որ սա հնչի եւ արդեն մենք օգոստոս ամսից ունենք դիմողներ, հաղթահարողներ, ընդ որում դուք ձեր խոսքում նշեցիք, որ ձևական ինչ որ process-ների մասն է խոսքը գնում, եթե դրանք ձևական լինեին, դիմորդների 90%-ը կտրված չէին լինի, ասեմ ձեզ, բավականին բարդ ընթացակարգ է, ինչը ենթադրում է IQ process, մասնագիտական գիտելիքներ, գրակային պատրաստություն, որտեղ որ սա հարկավոր է, եւ ֆիզիկական պատրաստություն։ Ես թվեր կարող եմ ներկայացնել, եթե հարկավոր է, մենք պարբերաբար նաև հրապարակում ենք եւ հրապարակային թվեր են ճշտում։ Բարոյական, ինչու ձեր ժամանակներ ավարտում, բայց կներեք, բայց ես շարունակեմ, էլի մի քանի արձագանք ունեմ։ Ես բարեկային ծառայության եւ օպերատիվ կառավարման կենտրոնի կանոնադրությունները իրենք ի սկզբանե ենթադրել են, որ ոչ միայն բարեկային ծառայությունն է հասնելու դեպքի վայր, այլ ըստ դեպքի բովանդակության օպերատիվ կառավարման կենտրոնը ուժերը կառավարում է այնպես, որպիսի բալանսավորված լինի եւ որևիցե տեղ, որևիցե հարց չտուժվի։ Այն դեպքերը, որոնք պահանջում են օպերատիվ արձագանքում, ինչի համար ստեղծված է բարեկային ծառայությունը, այդ դեպքում մեկնում է բարեկային ծառայությունը։ Բայց եթե մենք ունենք դեպքեր, որ օպերատիվ արձագանքի խնդիր չկա, ուղղակի բարեկային ծառայությանը կտրել եւ տանել այդ դեպքի վայր հասցնել, սա մեր համար ոչ արդյունավետ է եւ սա կանոնադրությամբ ֆիքսված է եւ արձանագրված է։ Ինչ վերաբերվում է տարբեր տեղերում բարեկային ծառայության կանգնելուն, տարբեր իրավիճակներում տեսնելուն, այդ թվում Երևան, Սևան, Մայրուղում, պետք է շատ հստակ դիտակցել, մոբիլիզացվում այդ մայրուղում։ Նախ ամբողջ ոստիկանները չեն մոբիլիզացվում, ես հերքում եմ այդ տեղեկատվությունը, եւ երկրորդ ուզում եմ ասեմ, որ միայն օպերատիվ իրավիճակը գնահատողը կարող է կազմակերպել ծառայությունը, եւ եթե անգամ տոնածառի կամ ինչ որ հյուրանոցի մոտ կանգնած է բարեկային ծառայողը, դրա մեջ կա անհրաժեշտություն։ Բարեկային ծառայողը չի կանգնում տոնածառների կողքը, բարեկային ծառայողը, բարեկային ծառայողը եւ մյուս ոստիկանության ծառայողները պահպանում են հասարակական կարգը եւ հասարակական անվտանգությունն են ապահովում, բայց պարոն Ենեսյանի ասացի մեջ իրոք կա ճշմարտության հատված, եւ տեսեք, հենց էսա, որ բարեփոխումները շարունակվում են, եւ ոստիկանությունը մինչեւ լիարժեք իր բոլոր ուղություններով, որոնք որ մեր առաջնահերթություններն են եւ շատ մեծ հույս ունենք, որ եկող տարի մենք ունենանք, այդ դրանց լիարժեքացման պարագայում նոր էֆեկտը զգալի կլինի, որտեղ նույն ուղեկցումները, նույն որոշ հատվածներում, այո, պահակակետային ծառայությունները վերագրվելու են ոստիկանության գվարդիային եւ իրենց գործառույթներն են լինելու եւ իրենք պատրաստվելու են այդ ուղությամբ եւ պարբերաբար վերապատրաստվելու են նաեւ ընթացքում, որպեսզի իրենց մասնագիտացված ուրեմն գործառույթները կարող են կատարել։ Մենք ունենալով ենք ռազմավարությամբ ամրագրված այդ ոստիկանի, այո, այդ ուղղությամբ բավականին շատ աշխատանքներ են տարված, եւ ուղղակի մենակ մի բան ասեմ, շատ չարաշահեմ ժամանակը, մեր նպատակադրումը պրոֆեսիոնալ ոստիկանություն ունենալու հենց նա է, որ յուրաքանչյուրը տիրապետի իր նեղ մասնագիտական հատվածին։ Իհարկե մենք ունենք ընդհանուր process-ներ, որ բոլորը պիտի ներգրավեն, բայց մեր նպատակադրումը այն է, որպեսզի գործառույթները շատ հստակ որոշակիացված լինեն, սա է միակ պրոֆեսիոնալիզմին հասնելու sense ասած պարբերական ճանապարհը։ Ես եմ շնորհակալ։ Ձեր թույլտվությամբ ուղղակի ասեմ, որ բարեկային ծառայության մասով գործառույթներն են բավական հստակեցված եւ ծառայության ձևն էլ է բավական հստակեցված։ Ու նորից ուղղակի կանոնադրությանը հակասող ձևով բարեկային ծառայողները իրականացում են ծառայություն հաճախ։ Դա իրենց ծառայություն ամբողջ լոգիկան այն է, որ իրենք բարեկություն են անում, իսկ հաճախ իրենց ներգրավում են բարեկություն չենթադրող ինչ որ տեղում կանգնած։ Մենք մի երևի դա մի ամիս առաջ էր տեսանք մի բան, որը 2006 թվականից վերստեյության չէինք տեսել,
դա երբ որ ուղակի ավտոմայրուղի վրա կանգնած բարեկը, մի քանի տեղ տեսանք, հա, տարբեր գումարտակներում նույնիսկ եւ հետեւաբար դա ինչ-որ տեղային խնդիր չէր։ Ուղակի ավտոմայրուղի վրա կանգնած բարեկը, այն ես հազարներություն խնդրում, ես չգիտեմ ոնց է այդ զեբրայագույն փայտը կոչվում, որ ճանապարհային ոստիկան։ Զեբրայագույն երկու գույնան է, կարմիր ու կանաչ։ Հա, դե վերջ այդ փայտով։ Սելը նորա բարեփոխում արդյունք է։ Այդ փայտով կանգնած ուղակի կանգնացնում էր ինչ որ մեքենաներ, հա, տենց երկար տեղում կանգնած էր։ Տենց բան, ըստ էության դա 2006 թվականին, երբ որ պետավտոտեսությունը վերածվեց ճանապարհային ոստիկանության, Այդ երևույթը դեմ սկսեց ոստիկանությունը պայքարել եւ այդ երևույթը վերացվեց։ Այդ երևույթը մնաց մի քանի հատուկ տեղեր Երևան քաղաքում, ընդ որում այդ տեղերը առանձին կառավարության որոշմամբ սահմանված էին, հա, այնտեղ օրինակ Բաղրամյան փողոցի վրա եւ այլն, մի 4-5 տեղ էր քաղաքում ֆիքսված։ Ու մենք տեստում ենք, որ հիմա պարեկային ծառայությունը, ճիշտ է, մի քիչ խորց հետո ոնց որ թե այդ պրակտիկայից հրաժարվեցին, էլ չենք տեսել այս վերջերս, բայց որ պարեկային ծառայությունը անում է մի բան, որը 2006 թվականից հետո վերածվել էր, եւ սա խնդիր է։ Ու նորից, երբ որ ես ասում եմ, որ պարեկները ներգրավում են այլ գործառույթների մեջ, սա նորից այն կոնտեքստում է, որ պարեկները հաճախ ոստիկանության ղեկավարությունում, այստեղ պարոն Մկրտչյանը բնականաբար ինձ հետ չի համաձայնվի, բայց այդ ընկալումը չկա, որ պարեկները քաղաքացիներին ծառայություն են մատուցում եւ պետք չի իրանց եւ իրանց չի կարելի խանգարել, որ իրանք այդ ծառայությունը իրականացնեն։ Եվ այդ քաղաքացիներին ծառայությունը իրականացնելը դիտարկվում է որպես ինչ-որ տենց ավելնորդ ֆունկցիա, ավել ոնց ասեմ, ավել բան, որը կարան հանգիստ չանեն։ Պետք է հյուրանոցի մոտ պարեկը, չգիտեմ, մի ամբողջ օր կանգնի, որտեվ այդ հյուրանոցում օտարերկրյա падգամավորներ կան։ Շատ լավ, պարեկը կկանգնացնի ու մեծ հաշվով, հա, այսինքն այլ ոստիկանների մասով այդ ընկալումը չկա, բայց պարեկների մասով այդ ընկալումը կա, որ պարեկները ինչ-որ ավել բան են անում, ոչինչ, քաղաքականավեճը ձեր ներողություն, քաղաքացիներին ծառայություն են մատուցում, թող չմատուցեն, որտեվ այս ավարտն արձագանքիկ, որովհետև այդ ընկալումը, որ ոստիկանը պիտի քաղաքացիներին ծառայություն մատուցի, ոստիկանությունում դեռևս պոպուլյար չէ, ոստիկանությունում դեռևս պոպուլյար է այն ընկալումը, որ ոստիկանը ուղահայաց հրամանները կամ ինչ-որ կարգերը կամ ինչ-որ թելադրանքը տեղ հասցնողա։ Պոպուլյար չի դա սկզբունքա ոստիկանության համար, դա պոպուլյար չի դա սկզբունքա ոստիկանության համար ու արդեն շատ վաղուց։ Ես ընդամենը բանի պարեկային ծառայության ֆիքսված ծառայության իրականացման համար, այո, դա իր մեջ պարունակելը նախկինում ռիսկեր ճանապարհային ոստիկանության պետավտոտեսության ժամանակատվացում եւ դա վերացվելա, որտեղ իրականում ստեղ կային բավականին ռիսկեր, ինչի մեծ մասը վերաբերել էին կոռուպցիոն ռիսկերին։ Հիմա տեսեք, կներեք, հիմա կարծես թե պարոն Իոնիսյանը այդ հարցում գոնե կհամաձայնվի, որ պարեկային ծառայությունը երևի ամենաապակոռումպացված ուրեմն ծառայություններից մեկն է։ Մենք ուղղակի կարանք փաստերով եւ տարբեր ձևերով փորձենք փաստավորել իմ ասածները, բայց տեսեք, պարոն Իոնիսյան, այսինքն երևույթը, որ այսպես ասած գայշնիկը վերցնում է ավտովարորդներին, եթե մենք փորձենք այդտեղ համեմատություն ունենք, ուղղակի հնարավոր չի լինի որևիցե կերպ սա չափել, կամ այսինքն սա ընդ որ սա լավը կարող ենք թվերով ասել, որ պարեկային ծառայությունը Սարուձորը ավելի լավ է, քան ոչ միայն ճանապարհը։ Սարուձորը մի քիչ քիչ է դեպի։ Եվ սա մենք գնահատում ենք որպես մեր հիմնական ձեռքբերում, այսինքն նախ եւ առաջ որոշ ավանդույթներից փոխակերպել պարեկային ծառայությունը շուրջ 30 քանի դեպքով ինքը կոռուպցիայի առաջարկով ձերբակալումներ արել, որ մենք ուղղակի sense պատկեր չենք ունեցել։ Գնալեք ֆիքսվացի հետ կապված, ուղղակի սա շատ կարևոր է։ Պարոն Յոնիսյան, մեր վերջի վերլուծությունները ցույց են տալիս եւ բոլորին է հայտնի, որ մենք ճանապարհատրանսպորտային պատահարներով ուրեմն ունենում ենք բավականին մեծ զոհերի թիվ, ինչը շատ ցավալ է, եւ տեսեք, մենք բոլոր հնարավոր մեթոդներով փորձում ենք մեր ծառայությունը իրականացնել, եւ մեր վերլուծությունները ցույց են տվել, որ մայրուղիները հատկապես շատ նպաստավոր պայմաններ են ՃՏՊ-ների համար, հատկապես վատ ելքերով, եւ այս առումով մի քանի տարբեր ծառայության ռեժիմներ ենք փորձում իրականացնել, որպեսզի կարողանանք կանխարգելիչ process-ներ անենք։ Ասեմ ձեզ, ծառայությունը բավականին արդար
տարածրել է իրեն եւ մենք ամսվա տարբերությամբ ծառայության մայրուղիների ուժեղացված ծառայության արմով թվերը կներկայացնենք բավականին նվազում ունենք։ Այստեղ մի բան ասեմ, պարոն Մկրտչյան, ասցիկ վերելուցություն, ես շատ կուզում եմ այդ վերելուցությունը տեսնել։ Շատ վիճակագրական տվյալներ, որոնք մենք ոստիկանությունից ստանում ենք, խոսում են նրա մասին, որ ոստիկանությունում նախ վիճակագրության վարումն է շատ ողբալի վիճակում եւ շատ բաներ կան, որ ցանկացած այլ երկրի մասով ոստիկանությունը վիճակագրությունը վարում, բոլոր հարևան երկրների մասով այդ վիճակագրությունը կա, Հայաստանում չկա։ Օրինակ Հայաստանում չկա վիճակագրություն, թե մահացած մարդկանց քանի տոկոսն է, մահացած ուղևորների վարորդների քանի տոկոսն է եղել չամրակապված։ Ադրբեջանում կա, Վրաստանում կա, Թուրքիայում կա, Իրանը չգիտեմ, ամ բոլոր եվրոպական երկրներում կա, կա թե գրված է։ Դա մենք վիճակագրությունը դա ճշտ եւ որակյալ տվյալն է։ Դուք վստահ եք, որ այդ վիճակագրությունը համապատասխան է իրականության։ Ես փոխարեն վստահ եմ, որ Հայաստանի ոստիկանությունը եւ մեր մյուս երկու բյուրերը կարծիքով հաճախ չի համապատասխանում իրականությանը։ Մենք վերջերս ստացանք մի վրայերթների հետ կապված հարցում ենք արել, թե քանի վրայերթա լինում հետիոտնային անցման վրա, քանի վրայերթնա հետիոտնային անցման վրա եղած մահացու ելքով լինում, ու ճիշտ ասած սկզբից ոչ մի կասկածելի բան չթված, երբ որ տեսանք, որ 2022 թվականին Երևան քաղաքում հետիոտնային անցման վրա մահացու ելքով վրայերթների թիվը 0 է, ու մենք հիշեցինք, որ 22 թվականին եղել է մի վրայերթ հետիոտնային անցման վրա, որ մենք բոլորս հիշում ենք վարչապետի ավտոշարասյան հետ կապված։ Ու եթե այդ դեպքը չներ, ուրիշ դեպքներ կարողա չնկատեինք էլ, որ այդ վիճակագրության մեջ խնդիր կա։ Եվ ես չգիտեմ ինչն է ավելի վատ։ Ավելի վատ ներողություն, ավելի վատ է, որ ոստիկանության վիճակագրության որակն այնքան ցածր, որ արդեն իրականությունից կտրվել է, թե ավելի վատ է այն, որ այդ վրայերթը կատարող ոստիկաներ ու տենց ինչ որ ձև արճակ։ Ես նույնիսկ չգիտեմ այդ երկու բացատրություններից, երկու հնարավոր բացատրություններից որ մեկն է ավելի վատ։ Ինչ է շրջանցել այս դեպքում պարոն Մկրտչյան վարչապետի այդ շարասյանի։ Ես ճիշտ ասած տեղը չեմ պարոն Իոնիսյանի նշված վիճակագրության մասին եւ այդ հարցումից, բայց ես ուղղակի մենակ մի բան ասեմ, կներեք էլի մի փոքր բան, վիճակագրությունը իրոք կատարելակերպը դա ուղղակի շատ ակնհայտ փաստ է եւ մենք գնում ենք թվայնացման։ Այո, process-ները տանում ենք առաջ, բայց ասեմ ձեզ, մեր վարած վիճակագրությունը ազնիվ վիճակագրություն է։ Այո, չէ, ես ներողություն, այլ վիճակագրությանը տապած եմ։ Մեր հյուրերը ուղղակի հայտնել են ուղղակի վիճակագրությունը, ես ցավոք պիտի ասեմ, որ մի քիչ մանիպուլատիվ է, որովհետեւ նորից հիմնված չի այն ցուցանիշների վրա, որոնք որ հանրությանը ծառայելու կոնտեքստում են։ Հա, օրինակի համար, երբ որ մենք խոսում ենք հանցագործությունների վիճակագրության մասին, ոստիկանությունը պարբերաբար զեկուցում է բացահայտումների տոկոսի մասին, եւ այդ բացահայտումների տոկոսը շատ բարձր թվեր են, բայց երբ որ խորանում ենք, տեսնում ենք, որ այդ բացահայտումների տոկոսը, որը բացահայտված հանցագործությունների միայն մի չնչին մասն է, որ հասնում է դատարան։ Հա, ես միշտ սպանությունների օրինակն եմ վերում, որտեղ սպանությունը որպես վիճակագրական բան շատ ստերիլ հանցատեսակ է։ 5 տարվա կտրվածքով սպանությունների 75% ոստիկանության համարել է բացահայտված, բայց դրանցից միայն 27%-ն է, որ հասել է դատարան։ Այսինքն հանրության մոտ տպավորությունը ստեղծում, որ 4 մարդասպանից 3-ը արդարադատության արջև են կանգնում, բացահայտվում են, բայց իրականում 4 մարդասպանից միայն 1-ն է դատարանի արջև կանգնում։ Այսինքն ոստիկանության վարած վիճակագրությունը հանրության ոլորտում դիտարկվում է, թող անդրադառնան, դուք պատասխանեք դրան, պարոն Մկրտչյան։ Տիկին Անտոնյանը նույնպես խնդրում եմ այդ հարցին անդրադառնա, որ ընդհանրապես ոստիկանությունը հանցագործությունները բացահայտելու և կանխելու հիմնական գործառույթներից մեկն է, չէ՞, այդ գործառույթները, եւ ըստ ձեզ ոստիկանությունը հիմա ինչպես է կատարում այդ գործառույթը լրացնելով պարոն Իոաննիսյանին։ Դուք պատասխանեք վերջում, պարոն Մկրտչյան։ Շնորհակալություն, բացի լրացնելով, նաեւ ցանկանայի նշել, որ շատ հաճախ հենց ոստիկանության բաժանմունքներում են հացագործություններ տեղի ունենում, վատ վերաբերմունքի դեպքեր, խոշտանգումներ, ծեծ եւ իմաստազուրկ կաստաբաների նկատմամբ, անչափահասների նկատմամբ ունեն կարձանագրված դեպքերը, եւ նաեւ պետք է ասել, որ այն
ծառայողները ոստիկանության համակարգի, որոնք մեղադրվում են խոշտանգման հանցակազմով, շարունակում են պաշտոնավորել եւ նաեւ այլ բարձր պաշտոնել զբաղեցնել, սա նույնպես ցույց է տալիս, որ իրականում բարեփոխումները չեն իրականացվում այն ճիշտ ուղով, որ պետք է իրականացվի, որովհետև եթե վատ վերաբերմունքը հենց ոստիկանության բաժանմունքում շարունակվում է եւ պատիժ չկա, հա, այսինքն անպատժողականության մտնոլորտ է տիրում, ստեղ ընդհանրապես բարեփոխման մասին խոսք չի կարող գնալ։ Այո, բարեկային ծառայությունը դա առանձին մի հատված է բարեփոխումների, բայց եթե մենք վերցնում ենք ընդհանուր այդ վստահությունը դեպի ոստիկանությունը եւ վատ վերաբերմունքի ձեռս մնալու իրավունքի ապահովումը, որ հենց առաջնայինը պետք է իրականացնի հենց ոստիկանությունը, այդ առումով բավականին մեծ խնդրահարույց կետեր ունենք, ոչ միայն սպանության լիքար հանցակազմերով մենք խնդիր ունենք, որ չեն հասնում դատարանները նույն խոշտանգման հետ կապված, այսինքն հիմնարար իրավունքների խախտման հետ կապված գործերը չեն հասնում դատարան, բայց այն միայն ոչ միայն ոստիկանության խնդիրը, նաև քնչական մարմինների դատախազության, արդյունավետ քննության հետ կապված խնդիրներ, որ դրանք արձանագրված են նաև եվրոպական դատարանի վճիռներով, որ արդյունավետ քննություն չի իրականացվում, երկար են տևում քննությունը նույն խոշտանգման գործերով, որ պետք է շատ արագ քնվեն այդ գործերը, որպեսզի ապացույցները նաև պահպանվեն, եղել են մեր գործերով էլ կան, որ երկար տարիներ քնվում են այդ գործերը։ Շնորհակալություն Տիկին Անտոնյան, մարդու իրավունքների գրասենյակը այս օղակում ինչի արձանագրել։ Ես եմ շնորհակալ, հետևյալը ասեմ, ուրեմն Տիկին Անտոնյանը նշեց եւ կուզենամ այդ ուղղությամբ նաեւ շարունակեմ Տիկին Անտոնյանի ասածը, իրոք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում էլ ստացվել են տարբեր բողոքներ, ազանգեր, ոստիկանության ծառայողների ոչ իրավաչափ գործողությունները, այդ թվում նաեւ հենց ոստիկանության բաժիններում։ Դրանք իհարկե բոլոր դեպքերում արձանագրվել են եւ մարդու իրավունքների պաշտպանի գործառույթների շրջանակներում իրականացվում են գործառույթներ, գործողություններ կոնկրետ դեպքերով, բայց ամբողջությամբ համակարգային տեսանկյունից մենք իրոք տեղ ունենք բավականին լուրջ անելիքներ եւ մարդու իրավունքների պաշտպանը իր բոլոր գրեթե տարեկան հաղորդումներում թե խոշտանգումների հետ կապված, թե ոստիկանության ծառայողների կողմից բռնությունների ոչ համաչափ ուժի կիրառման հետ կապված դեպքերին առադարձել է եւ մանրամասն նաեւ որոշակի նաեւ առաջարկությունների տեսքով տարեկան հաղորդումներում ներառված են այդ բոլոր հանգամանքները։ Շատ կարևոր է նաեւ հենց ոստիկանի այն ոստիկանի, ով որ իրեն թույլ է տալիս նման օրինակ, չգիտեմ, ենթադրյալ ինքն է դառնում հանցագործություն կատարող անձ, այսինքն նույն այդ խոշտանգումների բռնության դեպքերում։ Շատ կարևոր է, որպեսզի այդ պատժի անխուսափելիությունը եւ այն հանգամանքը, որը որ ոստիկանը գիտակցում է, որ ինքը X արարքը կատարեց, դրա համար պատասխանատվության ենթարկելու, այդ գաղափարը լինի ոստիկանների մոտ։ Այսինքն, երբ որ մի ոստիկան թույլ է տալիս ինչ-որ հակայող օրինական արար եւ դրա համար պատասխանատվության չի ենթարկում, մյուս կողքի ծառայակիցը եւ այլն դա նկատելով, այդ բանը շարունակվում է եւ շատ կարեւորում է, որ այդ առումով այդ պատժի անխուսափելիության եւ յուրաքանչյուրի կատարած այդ արարքին ճիշտ իրավական գնահատական տալու եւ գործերի պատշաճ քննության ապահովումն իրականացնելու համար։ Խնդրեմ, պարոն Մկրտչյան, պատասխանեք այդ բոլոր դիտարկումներին։ Բացարձակ համաձայն եմ պարոն Մինասյանի հետ, որ յուրաքանչյուր դեպք պետք է ունենա պատշաճ քննություն, բայց տեսեք, իհարկե մենք ունենում ենք դեպքեր եւ կարծես թե լինելու են էլ դեպքեր, բայց սա որպես ընդհանուր ասեմ, թող տպավորություն չստեղծի, որ բարեկային ծառայությունը ստեղծվել է, փակել ենք, դրել ենք մի կողմ, արդեն ունենք, չէ, այդպես չի։ Ընդհանրապես բարեփոխումները իրանք դինամիկ process են։ Բարեփոխումները երբեք չեն կանգնում եւ աշխատանքներ են տարվում, այդ թվում եւ բարեկային ծառայության իրականացման ընթացքում իհայտ եկած որոշակի խնդիրների եւ թերացումների մասով, այդ թվում հավաքների սպասարկման ժամանակ։ Այո, հավաքների սպասարկման վերջին դեպքերից զանգ այդ շարժման ակտիվիստների ներման ենթարկելու վրաների տեղադրման։ Ես հիմա այդ մասով մենք բազմաթիվ անգամ պատասխաններ եմ տվել եւ ես նույն պատասխաններն եմ տալու, որ առնվազն բոլոր դեպքերը արձանագրված են եւ քննվում են։ Գիտեք, ես չեմ կարող հիմա քննության արդյունքներ ստեղծել,
ասեմ առավել եւս երբ որ դրանք չկան։ Բայց հավաքների ազատության մասով ես կասեմ, թե ինչ ինստիտուցիոնալ պրոցեսներ են տեղ ունենում հիմա ներքին գործընկերությունում համապատասխան կայքերով եւ հարցումներին ենք պատասխանում եւ առասարակ դրանք կարծես թե բավականին նաեւ հայտնի դեպքեր են, որովհետեւ շատ խոսացված թեման են։ Ես ուղղակի ուզում եմ ասեմ, որ ներկայությամբ ծավալուն աշխատանքներ են տեղի ունենում ոստիկանության գվարդիայի ձևավորման համար եւ օրենսդրական փաթեթը։ Այո, դա պետք է 22 թվականին արդեն ավարտված լիներ, բայց ուշացավ ռազմավարության այսպես ասած խախտումներից մեկն էր, որ 22 թվականին չավարտվեց։ Եկեք խախտում չասենք, եկեք ասենք, որ այո, չկատարված միջոցառում կամ ուշացած միջոցառում, բայց որևիցե բան մեզ չի կանգնեցնում, եթե մենք ինչ-որ բան չենք հասցրել, մենք հաջորդիվ անպայման նոր տեմպով միանում ենք պրոցեսներին եւ անկեղծ ասած մի փոքր մոտիվացիայի կարիք ունենք նաև հենց հասարակությունից, որտեղ ես հասկանում եմ, որ հասարակական կազմակերպությունները նախ եւ առաջ պետք է մատնանշեն թերացումները եւ բացերը, բայց շատ հաճախ մոտիվացնող խոսքն էլ է շատ ավելի մեծ, ասենց ասած գեներացիա հանդիսանում։ Բարեկների դեպքում մոտիվացնող խոսքերը գովեցները իդեպ քիչ չէին, միշտ էլ եղել են, թե գուզվում են բացական կազմակերպություններից։ Այո, ինչ որ կան, դրանք մեր համար շատ կարևոր են։ Չի մոտիվացրել ձեզ։ Մոտիվացրել, եթե մոտիվացված չներ, կարծում եմ ծառայությունը ամբողջ Հայաստանի Հանրապետությունում արդեն գործարկված չէր լինի, Սևանի լճում ջրային բարեկները արդեն մեկնարկած չէին լինի եւ արդեն առաջին, այսպես ասած, դեպքը չէինք ունենա բացահայտված, հայտնաբերված։ Ջրային բարեկները դա ոստիկանության գաղափարի սկզբանը մի քիչ այլ էր։ Մենք էլ երկուսս հիշում ենք այդ գաղափարը ոնց զարգացավ։ Ոստիկանության գաղափարը ներ որ դա լիներ զուտ տուրիստիկ գոտում։ Բանն է, իհարկե, մենք շատ երկար ժամանակ աշխատել ենք բարեփոխումների աշխատանքային խմբում պարոն Իոնիսյանի հետ, նաև Մարիամի որոշ ժամանակահատված է։ Մենք կարելի ասել այդ աշխատանքային պրոցեսում հիմնականում լսել ենք մեկս մյուսի կարծիք եւ դրանով ենք ձևավորել մեր պրոցեսները եւ բազմաթիվ պրոցեսներ, որ հիմա գործում են կամ օրինակ չեն գործում, նաեւ եղելա մեր քաղաքասարակության գործընկերների կողմից նշված։ Ես Գվարդիայի մասով, Գվարդիայի մասով է, այ հենց դրան եմ ուզում առնել։ Այսինքն արտաքին շրջանառությունը դրված օրենսդրական բավականին մեծ փաթեթ եւ հիմա մենք ամփոփում ենք արդեն 3 հանդիպում կլոր սեղան քննարկումներ են եղել միջազգային կառույցների, քաղաքասարակության հետ, պետական մարմինների հետ, բավականին ընդգրկուն պրոցեսներ են տեղ ունենում եւ մնացած կոմպոնենտներին չեմ առադառնա, ավելի շատ առադառնամ հասարակական կարգի պահպանությունը, հենց հավաքների իրացման իրավունքի արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ եւ հավաքների մասին, հավաքների ազատության մասին օրենքում կան հստակ փոփոխություններ, որոնք իդրաֆտ կայքում դրված են եւ քաղաքացիները կարող են տեսնել այդ փոփոխությունների մասին եւ մյուսը ասեմ, որ այլևս ոստիկանության գվարդիան հստակ վերապատրաստում հատուկ պատրաստվածություն է ունենալու այս պրոցեսների մեջ։ Ես սուղակի մի քանի կոմպոնենտ ասեմ, այդ թվում մենք ունենալու ենք մասնագիտացված ստորաբաժանումներ հատուկ բանակցությունների համար, հաղորդակցվելու համար, ինչպես նաև զանգվածային իրականացնողների, այո, ինչպես նաև խմբավորվել են եւ հստակեցվել են այն հատուկ միջոցները ըստ նախագծի, որոնք կիրառվում են, դրանց պայմանները, այդ դեպքերը համաչափության եւ իրավաչափության հատվածները բավականին հստակեցված եւ որոշակիացված են եւ կխնդրեմ նաեւ Շնորհակալություն, պարոն Իանիսյան, իրականում հավաքների ազատությունը մեր հասարակության շատ կարեւոր իրավունքներից մեկն է, քաղաքասարակության, ընդհանրապես հասարակության մեր քաղաքական դաշտի եւ մեր ժողովրդավարության, այսպես ասած, հիմնակարարից մերն է։ Հույսն է շնչեց պարոն Մկրտչյանի այն ներողություն, շարունակենք, հույսն է շնչեց պարոն Մկրտչյանի այն դիտարկումները, որ իրենք դեռ շարունակելի են բարեփոխել այդ ոլորտը։ Տեսեք, ըստեյության այն, ինչ որ այս պահիդրությամբ նախապատրաստվում է գվարդիայի ստեղծման ուղղությամբ, եթե կարճ ասեմ, ապա լավ է։ Բացի նրանից, որ բավականին ուշացած է պրոցեսը, բայց այս պահի դրությամբ գաղափարի մակարդակում ինքը լավ, ադեկվատ եւ իրականությունը նաեւ նախագիծ դարձած գաղափարի, ինքը բավական տրամաբանական է, ինչպեսին կլինի իմպլեմենտացիան,
ցույց կտա ժամանակը։ Մենք իհարկե օպտիմիստ ենք, հույս ունենք, որ իմպլեմենտացիան նորմալ կլինի, բայց նաև տեսել ենք նաև հակառակ փորձ, տեսել ենք նաև նույն պարեկային ծառայությունում օրինակ խնդրահարույց զարգացումներ, բայց ես պետք է ասեմ, որ տեսեք, այստեղ խոս գնաց խոշտանգումներից եւ վատ վերաբերմունքից, սա առանձին վերծված դեպքեր չեն։ Եվ առանձին վերծված դեպքերը բնականաբար քննության առարկա պետք է հանդիսանան, բայց սա համակարգային մոտեցում է։ Մեծ հաշվով ոստիկանության համակարգում չկա այն ընկալումը, որ դա խնդրահարույց երևույթ է։ Եվ հակառակը, մեծ հաշվով կա այն ընկալումը, որ դա նորմալ երևույթ է, եւ ստեյության այդ ընկալման արտահայտումները նաեւ մենք շատ տեսնում ենք։ Օրինակ, երբ որ Եվրոմիության ֆինանսավորմամբ ոստիկանության բաժիններում դրվեցին տեսախցիկներ, սկսեցին դրվել տեսախցիկներ եւ շատ բաժիններում արդեն դրվել էին, անցյալ տարվա հուլիսին ոստիկանապետի հրամանով դրանք հանվեցին եւ որպես պատճառաբանություն բերվեց, որ ոստիկանությունը այլևս հետաքննության մարմին չէ։ Հարցակնություններ չի իրականացնում, բայց այդ տեսախցիկները անջատելու փոխարեն կարելի էր ընդհանրապես այդ տեսախցիկների տեղը փոխել, հա, եւ դնել այն սենյակներում, որտեղ ենթադրաբար կարող են մարդիկ ծեծվել, թե ոստիկանություններում մարդիկ շարունակում են ծեծվել, բռնության դեպքերը շատ են, դրանք արձանագրվել են հազար ու մի տարբեր ձևով, եւ այդ տեսախցիկները անջատելուց հետո ինչ մենք տեսանք, որ 23 թվականին ոստիկանության բաժնում փաստաբանների նկատմամբ բռնության դեպքեր եղան երևույթ, որի մասին մենք շատ վաղուց մոռացել ենք այս երկրում, Ես հիմնավոր կասկածում եմ, որ եթե տեսախցիկները այն ժամանակ դեռևս ոստիկանապետ Վահե Ղազարյանի հրամանով չհանդեին, փաստաբանների նկատմամբ բռնության դեպքերը, շատ հնարավոր է, որ չլինեին։ Ոստիկանությունը ինքը տեղադրել է տեսախցիկներ որոշ բաժիններում, բայց այդ տեսախցիկների ձայնագրելու հնարավորությունը բաժինների պետերը հնարավորություն են անջատելու, եւ շատ հաճախ անջատում են։ Եվ մի շարք քրեական գործերով պարզվել է, երբ որ քրեական գործ է եղել բաժնում, ուրեմն խոշտանգման կամ քաղաքացու նկատմամբ բռնության դեպքի հետ կապված, պարզվել է, որ տեսագրությունը չկա։ Բաժնի պետը անջատել, այսինքն ոստիկանությունը նենց է տեղադրել, որ բաժնի պետը կարողանա հետևի տեսնի, թե ինչ է իր բաժնում տեղի ունենում, բայց որ պետք լինի այդ ձայնագրությունը անհետանա, չլինի։ Տվյալ բաժնի պետի հետևությամբ է եղել, թե դա համակարգային խնդիր է։ Սա մի դեպք չի, սա երկու դեպք չի, հա, սա արդեն դառնում է վիճակագրություն, որը խոսում է, որ ոստիկանությունը, ես էլ չասեմ այն դեպքերը, երբ որ մարդիկ, ովքեր մեղադրյալի աթոռին են խոշտանգման համար, ստանում են ավելի բարձր պաշտոններ, շարունակում են պաշտոնավար, նույնիսկ մարդկար, իսկ մահունը չեմ հիշի, Տավուշի մարզային, հա, ոնց որ Գերասիմ, չեմ հիշում ազգանունը, այո, ինքը խոշտանգման գործով ամբաստանյալ է, բայց ինքը այդ ընթացքում ստանում ավելի բարձր պաշտոն, ինքը այդ ընթացքում շարունակում է ծառայել եւ նույնիսկ ավելի Երևան քաղաքում տեսախցիկների աչքի առջև պարեկի է քաշքշում, ոստիկանը պարեկի է քաշքշում։ Դուք դիտարկել եք այդ դեպքերը կամ նման դեպքերը, ինչ ունեք լրացնելու կամ փերքելու միգուցե։ Կոնկրետ նշված դեպքը որ դեպքն է, որ ասեք։ Չէ, բավական հայտնի դեպք է, բայց ես ներողություն խնդրում, ես մի բան եմ ասում, էլի ոստիկանությունում շատ խնդրահարույց տենդենսներ կան կապված քաղաքացիների, նաև հենց պարեկային ծառայությունում, քաղաքացիների իրավահավասարության մասով։ Եթե նախկինում օրինակ սրանից տարի ու կես, երկու տարի առաջ պարեկ, իրոք այն մթնոլորտներ, որ պարեկի համար տարբերություն չկա, թե վարորդը ով է, եւ պարեկը կարող էր, եւ դա Հայաստանի համար աննախադեպ էր, եւ դա շատ լավ ձեռք բերում էր։ Հիմա այդպես չի։ Դերոք շատ լավ ձեռք բերում էր, որի համար ոստիկանությունը կարելի էր ծափահարել, բայց հիմա այլևս այդպես չի։ Եվ մենք, ես ուղղակի ինդիկատորներ տամ, հա, մի շարք իրավապահ կառույցների շենքերի առջև երկրորդ շարքում կանգնելը տարիներով, տասնամյակներով եղել է, օրինակ 22 թվականին արդեն չկար։ 22 թվականին նույնիսկ դատախազության շենքի առջև դատախազները երկրորդ շարքում չէին կանգնում, որտեղ գիտեին, որ տուգանվելու են։ Մի շարք պաշտոնյաներ ինչպես էին երթևեկում, հիմա ինչպես են երթևեկում, հա։ Ես չասեմ այն դեպքերը, որոնք ես գիտեմ համակարգը ներսից իմանալու մասին, որովհետև հերոստատիտողը չի իմանա, ես
ազնվությամբ եմ ասում, թե հորինում եմ, հա, բայց այն ինչ որ նաև հերոստատիտողը կարա իր աչքով համոզվի, եւ սա բավականին խնդրահարույց է, հա, մենք դեպք ունենք, երբ որ Պարեկը ընդամենը մարզի դատախազին կանգնացրել ա ու նկատողություն ա արել կոպիտ խախտման համար, որի համար միջալց պիտի վարորդականից զրկեր, բայց ընդամենը նկատողություն ա արել, ու այդ Պարեկին հետո ասել են, գնաս այդ դատախազից ներողություն խնդրես։ Հասկանում եք, շատ խնդրահարույց է։ Իսկ հետո ինչ եղավ, պարոն Լյոնիսյան։ Իսկ հետո ինչ եղավ։ Իսկ հետո ես եմ խառնվել ու Պարեկը ներողություն չի խնդրել դատախազից։ Այսինքն դուք չեք թողել, որ Պարեկը խնդրի, մենք ուղարկել էինք, որ խնդրի, տենց էր դերերը։ Իսկ գումարտակի հրամանատարը ասել էր, որ պետք գնաս ներողություն խնդրես։ Եվ բա հետո ինչ է եղել։ Տեղյակեք ընթացքում։ Որ ընթացքում։ Եթե զարգացում ա եղել, ասեք։ Դատախազի հետ կապված։ Հա, դատախազ, այո, մենք նրա մասին նաև գլխավոր դատախազին ենք տեղյակ պահել։ Գլխավոր դատախազը ինչ-որ գործողություններ կատարում, բայց գլխավոր դատախազը ոչ թե ոստիկանությունը։ Եվ տեսեք, այստեղ շատ լուրջ խնդիր է։ Մենք օրինակ կանչում, հաճախ լինում է, էքսպերիմենտ ենք արել։ Տարբեր տեղերում երկրորդ շարքում կանգնած մեքենաների մասով Պարեկային կարգախումբ ենք կանչում։ Զանգում ենք 102, դեռ այն ժամանակ, երբ որ 102 հնարավոր էր ընկնել։ Հիմա որ զանգեք 102, կարողա ձեզ մի ժամից հետ զանգեն ու ասեն, եկեք զանգենք։ Շատ սիրալի ձայնով եկեք զանգենք։ Փորձենք։ Զանգեք։ Խնդրեմ, եկեք փորձենք, բայց խնդրեմ։ Քանի դեռ զանգում ենք, չէ, եթե վերցնեն, հալալ է իրանց։ Որտեւ էս վերջերս դեպք ա եղել, որ զանգել ենք, մի ժամ հետո նոր հետ են զանգել, ասել են ինչ ա եղել։ Այսինքն հետ զանգելու ինստիտուտ էլ կա։ Այդ լավ է, որ հետ զանգելու ինստիտուտ կա, բայց եթե ինչ-որ լուրջ հանցագործություն անում, մի ժամ հետո զանգում են։ Հետ են զանգում մեկը։ Բայց եթե մի ժամ հետո հետ են զանգում, դա էլ համաձայնվեց, որ հավարտված են։ Խնդիր ա։ Եվ ուրեմն, եւ հետո զանգում եք, պարոն Յուանիսյան։ Զանգում եմ, փորձում եմ։ Եվ տեսեք, ու երկրորդ շարքում կանգնած մեքենաները Բարև ձեզ, շնորհակալություն, որ պատասխանցիք, ընդամենը ուզում ենք ստուգենք, պատասխանում եք թե չէ, ձեզ բարի ծառայություն։ Շատ շնորհակալ եմ, Պաստորեն, Պաստորեն, վերջին մի շաբաթում ես առումով դրական բան կա, շնորհավորում եմ։ Բայց ես միջևերջ ասեմ, էլ էս էքսպերիմենտի պատմությունը։ Եվ դուրում այդ ամեն ինչը գրություններով նաև ոստիկանությունց ունենք։ Երկրորդ շարքում կանգնած մեքենաները դատախազության առջև եւ այլ տեղերում։ Այլ տեղերում Պարեկները գալիս ստուգանում են, դատախազության առջև գալիս են ու զգուշացնում են, որ պետքա հեռացնել մեքենան։ Հա, սա մենք ունենք գրություններով եւ սա խնդրահարույց է, որ վարորդը, որին վաղը Պարեկը կարողա գա ստուգանի, իր մոտ այն տպավորությունը չի ստեղծում, որ իրան ստուգանցին, որտեղ ինքը կանոն խախտեց, այլ այն տպավորությունն է ստեղծում, ոնց որ ժամանակին ա եղել, որ ինքը ուղղակի բավարար ազդեցիկ չի, որ նենց անի, որ իրան չկարողանան ստուգանեն։ Նույն խնդիրը մքեցված ապակիների մասով լուրջ խնդիրներ կան, ու բազմաթիվ են այս առումով խնդիրները, որ Պարեկային ծառայությունը մի բան, որին ինքը հասել էր ու որ տեսել էինք, որ դա հնարավոր է, որում սկզբից կարողա չհավատայինք, որ այդ բարձր մակարդակը հնարավոր է իրավահավասարության քաղաքացիների, հա, բայց այդ մակարդակից նահանջ սկսեց գրանցվել։ Շնորհակալություն, դուք այս բոլոր դիտարկումների հետ համաձայն եք։ Ես համաձայն եմ ընդհանուր առմամբ այն դիտարկումների հետ, որ կոնկրետ իրավահավասարության սկզբունքը բոլոր դեպքերում պետք է պահպանվի եւ անկախ իրավախախտումը թույլ տված անձի ով լինելուց կամ ինչ պաշտոն զբաղեցնելուց բոլոր քաղաքացիները հավասարան եւ բոլորի հավասարության սկզբունքը օրենքի առաջ պետք է պահպանվի։ Այսինքն դատախազը կամ ոստիկանը արտոնյալ չլինի։ Նայեք, ըստ էության, որ գնան ներողություն։ Նայեք, եթե ոստիկանը օպերատիվ ծառայությունը իրականացնում, կարող է որոշակի արտոնություններից օգտվի իրեն վերապահված լիազորությունների իրականացման ընթացքում։ Խոսքը վերաբերում է ստանդարտ իրավիճակներում երթևեկության կանոնների պահպանման կամ դրանց խախտման դեպքերին, եւ իրականում ես համաձայն եմ, որ բավականին լավ տենդենց եղել է, եւ ճիշտ ասած չեմ տիրապետում նման տեղեկությունների, որ ինչ որ նշեց պարոն Իվանյանը, որ ներկայումս փոփոխվել է։ Համենայն դեպս այդ առումով մենք բողոքներ ունեցել ենք, զուտ բողոքները մարդու իրավունքների պաշտպանին հասցեագրված, եղել են կոնկրետ իրավիճակներում կայացված վարչական ակտերի իրավաչափությանը վերաբերելի մասերով եւ հիմնականում Պարեկային ծառայողների կողմից դրսևորված վերաբերմունքի մասով։ Այսինքն այդ հավասարության սկզբունքի չպահպանման եւ
խտրական մոտեցումներ ցուցաբերելու այս կամ այն իրավիճակներում, կարող եմ ասեմ, որ մենք նման բողոքներ չենք ստացել։ Ինչ վերաբերվում է, մենք նաև խոշտանգման դեպքերին առադարձանք և ոստիկանության հետ կապված, բավականին խոսեցին նաև փաստաբանների ծեցի դիենթարկելու դեպքով, բայց նաև ուզում եմ արձանագրենք, որ այդ դեպքերով, նաև փաստաբանների դեպքերով ունեցանք նաև աշխատանքից հեռացում, կասեցում նաև քրեական վարորդի, այո, քրեական վարորդի շրջանակում նաև պաշտոնավարման կասեցում, որը ողջունելի է, իհարկե, բայց ելեմ կրկնում, դրանք լավ սենց ինդիկատորներ են, բայց ամբողջությամբ որ համարել, որ այդ գործերի քննությունը դրանցով պաչաճ իրականացվում է եւ ամբողջությամբ իդեալական վիճակ ունենք այսօր, իրականում ես ուզում եմ մի մասնավոր դեպքել առադառնալ, ընկերներ, ինչի մասին է Ալավեր դու քաղաքապետի քաղաքապետարանի ավականուն իստի ժամանակ ոստիկանության ներկայությունը, որ քաղաքապետ գիտեք փոխվեց, ոստիկանությունը բավականին կուր կազմով այնտեղ կանգնած էր եւ նախկին քաղաքապետի կողմնակիցները դա որակեցին որպես ոստիկանական հեղափոխություն։ Խնդրեմ, Տիկին Անտոնյան։ Ես ճիշտ ասած մանրամասն չեմ տիրապետում, չեմ կարող պատասխանել, ինչ որ գնահատական տալ այդ առումով, բայց կուզեի անդրադառնալ, քանի որ բաց մնաց ատեստավորման հետ կապված այդ հարցը, ինձ մոտ նաև պատասխանից հարց է առաջանում, որ այն ծառայողները, որոնք չեն անցնում ատեստավորումը, փաստացի իրենք շարունակում են ծառայել համակարգում, կարգավորումը տրված ատեստացիոն պրոցեսը անցնելու համար, տրված է նաև վերապատրաստման հնարավորություն, եւ եթե 3 տարին լրանալուն պես ծառայողը չի կարողացել հաղթահարել ատեստացիան, ծառայողը լքում է համակարգը։ Սա որոշակի անցումային վիճակ է։ Ոստիկանության ծառայության մասին օրենքով այնտեղ պաշտոնի դադարեցումը ինքը չի նախատեսում ատեստավորումը, եթե չի անցնում, այսինքն եթե կարգավորումները մենք նայենք, ինքը 2 անգամ հնարավորություն է տալիս նույն այդ ժամանակաշրջանում անցնելու ատեստավորումը, եւ դրանից հետո արդեն 2 տարի հետո է կրկին ինքը դիմում, եւ ուղղակի հավելավճար ինքը չի ստանում, բայց դադարեցման հետ կապված տարեկան առնվազն 1 անգամ մեկ, բայց երկրորդի հնարավորությունները կա, դե ծավալները նաև պետք է, բայց հիմքերի մեջ ինքը չկա դադարեցման, այսինքն եթե մենք նայենք դադարեցումը հիմքերը, ատեստավորում չանցնել է, հիմք ինքը չկա, ոստիկանության ծառայության մասին ձեզ պետք է լինի, որտեղ ինքը նոր մշակված։ Պարոն Նյանցյան, ինչի մասին էր Ալավերդու քաղաքապետարանում ոստիկանության ներկայությունը։ Շնորհակալություն, Ալավերդու քաղաքապետարանը միակ ոստիկանության պահված շտխնդրահարույց էր, որովհետև օրինակ քաղաքապետին այդ պահին դեռևս գործող քաղաքապետին քաղաքապետարանի շենքից ոստիկանների կողմից հեռացնելը, ես չգիտեմ որովից է տրամաբանական կամ օրինական բացատրություն չունի եւ չի կարող ունենալ, էլի քաղաքապետն է որոշում, թե վերջո ով ինչ ասեմ, այդ հիմնարկի ղեկավարը քաղաքապետն է, ինքը պիտի ոստիկաններին ասի, այս մեկին հեռացրեք, այս մեկը օրինակ խանգարում է մեր գործունեությանը։ Իսկ ով էր ասել ոստիկաններին։ Այստեղ խնդրահարույց էր, որովհետև այս առումով, երբ որ վերցանում ենք ազգային ժողովի պատգամավոր Արեն Մկրտչյանի հայտարարությունները, այնտեղ մասկավոր չի լսում, բայց ըստ էության տպարություն ստեղծում, որ ինքն է ոստիկաններին հրահանգ տալիս, չգիտեմ իր հրահանգով են անում, թե իր կամ իր դրդմամբ են անում, թե ոչ, բայց այն, որ ոստիկանները այդտեղ ապօրին եւ խիստ խնդրահարույց պահվածք են դրսևորում, սա փաստ է։ Ես կուզենայի անդրադառնալ նաեւ ատեստավորման հարցը, միջև ատեստավորումը ես պետք է ասեմ, որ ես նոր կարտացի փաստորեն օպերատիվ կառավարման կենտրոնում ինչ որ կարողությունների զարգացում ա եղել, ինչը դրական է, որովհետև իրոք մենք մի քանի շաբաթ առաջվա մի շարք արձանագրված դեպքեր ունենք, որ կես ժամ ընթուպ միջև մի ժամ հետո նոր հետ են զանգել 102-ից, ցույց են, որ պատասխանատվին այս մասով պիտի շնորհավորենք ներքին գործերի նախարարություն, պրոգրեսը։ Բայց ատեստավորման մասով պետք է ասեմ, որ իրոք ատեստավորման մասնագիտական քննությունը բավականին մասնագիտական քննությունը եւ հարցազրույցը ոչ բոլորն են անցնում, հարցազրույցը անցնում են բարձրագույն խմբի ծառայողները, այսինքն բաժնի պետ եւ ավելի բարձր, սրանք
Ես պահի դրության մեր գնահատականն այն է, որ այս պրոցեսները ձևական են, որովհետև համարյա բոլոր ծառայողները, որոնք հասնում են այդ փուլին, այդ փուլը հաղթահարում են։ Օրինակ, կրակային պատրաստության ստուգման մասով կտրվողների թիվը շատ-շատ մեծ է։ Առաջին հերթափոխի ես տոկոսն եմ հիշում, 22% կրակայինի հասած ծառայողների 22% կարողացավ հաղթահարի, 78% կտրվեց։ Եվ դա իրականում շատ ինչ-որ առումով շատ լացելու ցուցանիշ էր, որ ոստիկանությունում մեծ համբերի դեպքում ձևականության նշան էլ չկար, էլի։ Չէ, կրակայինում ձևականության նշան չկար, կրակայինը ունենանք ձևական անցկացնենք, հաստատ այդ մարդիկ կկպնեն։ Չէ, կրակայինը թեև մեր գնահատականն է այնա, որ ինքը միևնույնն է բավականին ցածր պլանկայա վերցված, որ ոստիկանը շատ ավելի շատ գիտելիքներ պիտի ունենա, որպիսի կրակային առումով իր գիտելիքները բավարար համարվում են, բայց նույնիսկ այդ ցածր պլանկան շատ ոստիկաններ չեն կարողանում հաղթել, շատ որն առաջ փուլն 70%։ Բայց ներողություն ես ասեմ, բայց մասնագիտական քննության առումով շատ-շատ ցածր էր պլանկան, հա, այսինքն հարցեր, թե ինչպիսին է Հայաստանի Հանրապետության դրոշի գույները ու տարբերակները, հա, 4 տարբերակ, չգիտեմ, երրագույն, կարմիր, կապույտ, նարնջագույն, երկգույն էս գույներ, քառագույն են գույներ։ Բարոյն, մենակ այդ հարցը չի դրած։ Չէ, մենակ ես օրինակ քրեական դատավարությունից, օրինակ ձերբակալման հիմքերն ես դրած, ասենք ես օրինակ եմ բերում, այսինքն թեմա դուք դրոշն եք բերում, ես էլ բարդ թե ասեմ, որ բալանսավոր ենք մենք։ Չէ, հիմա մենք ինչ օրինակներ էլ բերենք, միևնույնն է, փաստը այն է, որ այդ փուլ հասած ծառայողների այդ փուլ հասած ծառայողների 90%-ից ավելի մասնագիտական քննության։ Այդտեղ, այսինքն IQ-ն անցած եւ այն IQ-ն անցած, ֆիզկուլտուրան անցած, կրակային անցած, նրանք ովքեր հասնում են այդ փուլում կտրվում է 10%-ից քիչը։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, իրականում ներողություն, որոնք այդ փուլից կտրվում են։ Իսկ հարցազրույցը, որը պիտի ինչ որ առումով օրինակ բարևարկության ստուգման կոմպոնենտ լիներ, շատ խնդրահարույց է եւ այդ փուլը բոլորն են հաղթահարում, ովքեր հասնում են այդ փուլ, որում ես էլ եմ այդ հարցազրույցի անձնաժողովի անդամ, ոնտեղ շատ խնդրահարույց տենդենցիաներ կան եւ այդ տենդենցիաները մեզ ստիպում են ասել, որ ոստիկանության բարձրագույն պաշտոնյաները անպայման պետք է կոռուպցիայի կանխարգելման անձնաժողովում անցնեն բարևարկության ստուգում։ Հենց ատեստավորման այս ձևական ընթացքը, երբ որ մենք տեսանք, որ ատեստավորման անձնաժողովում նստած նգնը ներկայացուցիչները, ոստիկանության ներկայացուցիչները, ասեն դուք նստած չեիք այնտեղ։ Հա, հա։ Շնորհակալություն։ Չէ, ես ասացի, ես էլ եմ այդ հանձնաժողովի անդամ, բայց երբ որ ես տեսնում եմ, որ օրինակ ես տալիս էի հարցեր կապված բարևարկության հետ, կապված նրա հետ, որ մարդու ներկայացրած հայտարարագիրը ու իր բանավոր ասածը իրար հետ ոչ մի ձև չի բռնում, ու այն, որ ոստիկանության ներկայացուցիչները դա հետ կապված լինի։ Դրանից ավելի ինչ է հնարավոր անել, երբ որ պարոն Եոնիսյանը ինստիտուցիոնալ, ուրեմն օրենսդրական պահանջով նստած հնարավորություն ունի այդ հարցը տալու։ Այսինքն ի՞նչն է ձևական, ես չեմ հասկանում։ Այո, եթե դուք այնտեղ չլնեիք, մենք մեր ղեկավար կազմով նստեինք այդ հարցը։ Պարոն Մկրտչյան ջան, Դանիել Եոնիսյանը այնտեղ նստած այդ բոլոր հարցերը տալիս է, ստանում է պատասխաններ, որոնց ուղակի հակասում են հայտարարագրին, ու ես ցույց եմ տալի բոլորին, որ այս մարդը հայտարարագրի մեջ մի բան է ասել, ստեղ ուրիշ բան է ասում, լուրջ խնդիրներ են կնգծում, ինչինի պատասխան ոստիկանության ներկայացուցիչները ասում են, որ դա խնդիր չկա, իրանց համար դա շնորհակալություն պարոնյան, եւ իրանք բոլորը միաձայն բոլոր տեխնացուներին անխտիր կողմ են քվեարկում, և բոլոր տեխնատուները անցնում են անկախ նրանից, թե Դանիել Լևոնյանը ինչպես կքվեարկի, Դանիել Լևոնյանը այդտեղ առանձնապես առհասարակ ոչինչ չի փոխում։ Պարոն Մկրտչյան, նախ Ալավերդուց դուք դիտարկեցիք, ինչու էին ոստիկանները այնտեղ, ինչու էին իրենց այդպես պահում, նման գործողություններ անում, եւ արդյոք դա ներքին քննարկման հարց դարձել է ձեր ձեր։ Եթե անկեղծ լինեմ, ես դեպքի մանրամասներին չեմ դիրապետում, կարող եմ լրացուցիչ քննարկել, ճիշտ ասած իմ գործառույթների եւ գործունեության շրջանակից Բայց դա ինքան ակնառու, բոլորի համար տեսանելի, կարծում եմ ոստիկանության համար։ Շատ լավ, ընդհանուր առմամբ աշխատող պաշտոնյայի ուշադրությունը պետք է գրավեր։ Քննություն է ընդանում, կամ կարծես թե պետք է սկսի քննություն։ Պարոն Մինասյան, ուրեմն Ալավարդյան համայնքի ղեկավարի հետ իմպիչմենտի գործընթացի ժամանակ մենք դիտարկել ենք մշտադիտարկման մեր գործառույթի շրջանակում, եւ
այդ միջադեպը նաև ոստիկանության ծառայողների գործողությունների իրավաճապության, դեղ համայնքի ավագանու, համայնքի ղեկավարի այդ պահին գործող և այնտեղ բողոքի ակցիա իրականացնող անձանց նաև ոստիկանական բաժիններ տեղափոխելու հետ կապված մեր մոտ ուսումնասիրության գործընթաց է պաշտպանի հանձնարարությամբ սկսվել։ Այդ առումով մենք ունենք նաև գրագրություն, արդեն իսկ իրականացված է ոստիկանությունում, ներքին անվտանգության վարչությունում էլ այդ մասով ուսումնասիրություն իրականացվում է, ցավոք այս պահին դեռևս վերջնական պարզաբանում չենք ստացել, չունենք գրության պատասխան, բայց այդ մասով տեղեկացնեմ, որ նաև ոստիկանության ներքին անվտանգության ստորաբաժանումում մեր գրության հետ կապված որոշակի ուսումնասիրման փուլ սկսվել է։ Ուստի նախկինում իմ գործառույթների շրջանակում էր եւ պարոն Մինասյանից գրությունները ես էի ստանում իմ ստորաբաժանումն էր մասամբ զբաղվում, այս պահին նոր իրողություններով պայմանավորված նկնում աշխատելու մի փոքր տեղեկատվական առումով այդ հատվածներով։ Եվ վերջին հարցը, խնդրում եմ սա իսկապես ժամանակային այդ տևողությունը պահպանել խստորեն։ Ես վերջին բան չխոսեցի, չէ՞, բայց դուք ընթացքում խոսեցիք, պարոն Մկրտչյան, այնպես չէ՞, որ եւ ատեստացիային վերաբերող հարցերը սկզբում էլ քննարկվեցին, եւ խնդրում եմ ասեք այդ բոլոր թերությունների, միգուցե բացթողումների մասին, որոնք միգուցե հետագայում կարող են շատ գվել կամ ոչ, ավելի կոնկրետ ո՞վ է պատասխանատու։ Եվ ինչ առաջարկներ ունեք, Տիկին Անտոնյան, ով է մեղավորը։ Իրականում քաղաքականության մշակող մարմին է պատասխանատու, ներքին գործերի նախարարությունը։ Այո, ներքին գործերի նախարարությունը այս պահին արդեն իսկ պատասխանատու ոլորտում իրականացվող բարեփոխումների եւ հաջողությունների համար եւ ցախողումների համար, որովհետեւ հիմնական մեր պատասխանատուն այդ մարմինն է հանդիսանում։ Եվ մի հարց էլ, ներքին գործերի նախարարություն դառնալով ոստիկանությունը մտա որպես մի կառույց ներքին գործերի նախարարության մեջ, եւ կարծիք կար, որ նախարարություն կազմավորելով այն հանրության ավելի պատասխանատու կլինի, ազգային ժողովը կկարողանա իր վերահսկողական գործառույթներն իրականացնել, եւ արդյոք հիմա դա այդպես է։ Վերահսկում է ազգային ժողովը ներքին գործերի նախարարությանը։ Քանի որ նոր է ստեղծվել եւ գործընթացները նոր են իրականացվում, դեռ կարծում եմ վաղ է գնահատել այդ հանրային վերահսկողությունը եւ պարլամենտական վերահսկողությունը որքանով է իրականացում արդյունավետ, չնայած ընդհանուր Հայաստանում պարլամենտական վերահսկողությունը ինքը շատ ցածր մակարդակում է, բայց քաղաքասրակության հիմնական առաջարկությունը եւ եղել հենց ներքին գործերի նախարարության ստեղծումը, որ բերել հանրային վերահսկողության դաշտ ոստիկանությունը, կարծում եմ դեռ այս առումով պարլամենտական վերահսկ գործունը այդ գործիքներ ուժեղացնելու առումով իրոք մեծ ջանքեր պետք է գործադրվեն, բայց նաև այդ պատասխանատուների մասով կուզեի լրացնել, որ նաև կան նաև միջին օղակում, ես ներքին օղակներում մարդիկ, որ նույնպես նպաստում են այդ թերացումներին, նպաստում են ծախողումներին, եւ դա ամբողջը շահկապակցված, այսինքն սկսած հենց ոստիկանից եւ վերջացած նախարարից։ Շնորհակալություն, պարոն Յոաննիսյան, ով է մեղավոր, ով է պատասխանատու, ինչ պետք է անեն եւ ինչ առաջարկներ ունեք։ Տեսեք, ըստ էության սա հարց է, որը ունի համ հստակ պատասխան, համ չունի պատասխան։ Հստակ պատասխանն այն է, որ իհարկե մեղավորը կամ պատասխանատու է քաղաքական, ըստ էության քաղաքական մասը, եւ քաղաքական մասը դա ներքին գործերի նախարարն է, դա վարչապետն է, դա քաղաքացիական պայմանագիրն է եւ այլն։ Բայց մյուս կողմից իհարկե մենք տեսնում ենք, որ շատ խնդիրներ բավականին այսինքն այդ անձանց գործունեություն, այդ անձանց վարած քաղաքականությունը, պաշտոնավարումը եւ այլն, վերջո անդրադառնում է խնդիրների վրա, իհարկե։ Իհարկե, բայց նաև մյուս կողմից մենք տեսնում ենք, որ մի շարք որոշումներ, մի շարք քայլեր եւ նշանակումներ պայմանավորված են որոշակի ավելի գլոբալ կամ նույնիսկ մի շարք տենդենսներ, հա, այսինքն երբ որ ես տեսնում եմ, թե ինչպես է, օրինակ ես հիմա չեմ ուզում էլի Նիկոլ Փաշինյանի պաշտպանությամբ զբաղվում, բնավ, բայց երբ որ ես տեսնում եմ, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը փաստացի աչք փակում ոստիկանությունում,
բավականին տարածված կոռուպցիոն երևույթների նկատմամբ, ինչպես է աչքփակում ոստիկանությունում խոշտանգումների վատվերաբերմունքի դեպքերի տարածման վրա, հստակ հասկանում եմ, որ սա ոստիկանության լոյալությունը պահելու մեխանիզմ է, որովհետև երբ որ կան աշխարհ քաղաքական զարգացումներ, երբ որ կան անվտանգային մարտահրավերներ, ոստիկանության լոյալությունը իրապես անհրաժեշտ է։ Հա, երբ որ մի ահռելի գերտերություն ուզում է քո անկախությունը խլել, երբ որ հարևանդ ուզում է քեզանից մի մարս խլել, շատ երբ որ նաև այդ ահռելի գերտերությունը ունի երկրումդ ըստ էության իր օկտին գործող 5-րդ շարասյուն, եւ կա ոչ այդքան հեղափոխության, չկան հեղաշրջման վտանգ, այո, քեզ պետք է լվել ոստիկանություն, ինչքան էլ որ դա տխուր չի եւ ինչքան էլ որ հիմա իմ ես ասածը կարող է հակասի իմ նախորդ ասածներին, բայց սա այն իրավունքը, որը մենք ունենք, բայց չի նշանակում, որ պետքա ուղղակի ամեն ինչի վրա աչք փակել, հա, եւ սա տեսեք, նույն երբ որ խոսում ենք կոռուպցիայի մասին, հա, հիմա ոստիկանությունում բավականին տարածվել նաեւ դա բացահայտում եղա, օրինակ վարորդական վկայականներ վաճառել, այո վարթականներ վկայականներ վաճառելու հետ կապված մենք առաջարկություն ենք ներկայացրել դեռևս 2017 թվականին, որ դրա դեմ պայքարի շատ հեշտ ձև կա, հա, կամ էապես դրանց դա ոնց ասեմ, այդ երևույթի հեշտ լինելը վերացնող, որը շատ կդժվարացնի այդ երևույթը, դա օրինակ բոլոր քննական ավտոմոբիլներում տեսախցիկների տեղադրումն է, բայց 17 թվականից այս առաջարկությունը կա, քան տարի անցել, 6 համարյա, այսա 7 տարի, մենք տեսնում ենք, որ ոստիկանությունը օրինակ քննական ավտոմոբիլներում տեսախցիկներ հասկանալա, չէ, ինչ հեշտ լուծվող հարց է դա, բայց մենք տեսնում ենք, որ այդ քննական ավտոմոբիլներում տեսախցիկներ չեն տեղադրվում, ինչը մեզ բերում է այն մտքին, որ իսկ միգուցե այդ կոռուպցիան գոնե ոստիկանության մակարդակում համակարգային բնույթ է կրում, իսկ միգուցե այն մարդիկ, որոնք պետք է որոշում կայացնեն այդ տեսախցիկների տեղադրման համար ինչ-որ շահեր ունեն, որոնք որ հակասում են կոռուպցիայի դեմ պայքարին, հա, եւ առավելևս երբ որ տեսնում ենք ինչ-որ վիճակագրություն, որը տարօրինակ է, ել ավելի ենք հանգում դրան, օրինակ այն, թե որ հաշվառման քննական բաժանմունքում են ամենաշատը առաջին փորձից ստանում վարորդական վկայական, հենց առաջին փորձից, հա, շատերս ենք վարորդական ստացել, ու գիտենք առաջին փորձից ստանալը մի քիչ իրատեսական չի, էլի, եթե քո ուժերով նորմալ հանդիպում ես, շատ են նման դեպքերը, եւ ամենաշատը նման դեպքեր այն հաշվառման քննական բաժանմունքում են, բաժանմունքում են Արարատի մարզի, որի պետը ոստիկանապետ Արամ Հովանեսյանի որդին է, եւ սա ես հիմա սա զուտ որպես փաստ եմ ասում, ոչ մեկի անմեղության կանխավարկածը չեմ ուզում խախտեմ, բայց սա իմ մոտ հարցեր է առաջացնում, եւ սա ել ավելի է ոնց ասեմ խորացնում կասկածներ այն առումով, օրինակ այդ երևույթի դեմ կանխարգելիչ գործողություններ, որոնք կարող էր ոստիկանությունը անել դեռ 6 տարի առաջ մեր ներկայացրած առաջարկով, միչեւ հիմա չի արել, միգուցե պայմանավորված է նրանով, որ այդ երևույթը, այդ կոռուպցիոն երևույթը համակարգային բնույթ է կրում եւ ոչ թե առանձին մարդկանց վերցրած կաշառք է։ Շնորհակալություն, պարոն Իոանսյան, դուք պարոն Մինասյան, նկատել եք նման երևույթներ կամ ինչ ունեք այդ դիտարկումների վերաբերյալ։ Խոսքը կոռուպցիոն երևույթների մասին է, նե։ Նայեք, ըստ էության, թե կոռուպցիոն երևույթների հետ կապված հետեւյալն է դիտարկումը, որ մեր կոպիտ ասած ինդիկատորը մարդու իրավունքների պաշտպանին հարցեագրվող բողոքներն են։ Ես այս բանը դժվարանամ, ցենց այդ կոնկրետ բողոքներով հենց վարորդական իրավունքի վկայականի վերաբերյալ կոռուպցիոն, ինչ-որ երևույթների վերաբերյալ բողոք ստացել ենք, թե չէ, բայց չեմ մտաբերում ամեն դեպքում։ Ամեն դեպքում ամենաշատը որ ուղղությամբ են եւ այդ առումով ինչ կարաճարկեք ոստիկանության։ Մենք ոստիկանության մեր բողոքների զգալի մասը հիմնականում վերաբերվում են հավաքների ազատության ժամանակ ոստիկանության ծառայողների կողմից իրականացվող ոչ համաչափուժի գործադրմանը, իրանց իրավունքների չպահպանմանը, վարչական ձերբակալումների ընթացքում անձանց ձերբակալման հիմքերը չներկայացնելը, դրանց օրինակ, չգիտեմ, արդեն ոստիկանության բաժնում
իրենց այդ նվազագույն իրավունքների չպահպանումը եւ այլն։ Այսինքն մարդու իրավունքների պաշտպանին հասցեագրվող բողոքների զգալի մասը վերաբերվում են հենց այդ կոնտեքստին եւ մնացած արդեն մյուս տոկոս բաժին հասնող մյուս բողոքները, որոնք ուղված են ոստիկանության հետ կապված, դրանք տարաբնույթ են եւ իրենց բնույթով թե ներառում են բանի պարեկային ծառայողների հետ կապված, նաև քրեական ոստիկանության հետ կապված, ոստիկանության բաժիններում, օրինակ փաստաբանների հաճախակ են ստանում ահազանգեր, ոստիկանության բաժիններ իրենց մուտքի խոչընդոտելու հետ կապված ահազանգեր, դրանք տարաբնույթ են, բայց ուզում եմ սենց ամփոփիչ, որ ես խոսք ասեմ նաև, որ ուզում եմ արձանագրենք, որ այդ խնդիրները նոր ստեղծված խնդիրներ չեն, նրանք ունեն իրենց մեջ նաև համակարգային բնույթ եւ տարիներ շարունակ այդ արձանագրված խնդիրները, որոնք նաև մարդու իրավունքների տարեկան հաղորդումներում են արձանագրված, տարիներ ի վեր գոյացած եւ դրանց լուծման ճանապարհը հետեւյալն է, որ մենք որպես պետություն ունենալով նաև պարտավորություն այդ մասով անձանց իրավունքների ապահովման տեսանկյունից, պետք է լրջագույն քայլեր ձեռնարկի ոստիկանությունը էլ ավելի բարեփոխելու եւ մեր ոստիկանության ծառայողների թե մասնագիտական հմտությունների, թե նրանց պրոֆեսիոնալիզմի բարձրացման եւ ինչու՞ չէ նաեւ կադրերի ընտրության եւ կադրերի որակյալ կադրեր ներգրավելու ուղղությամբ։ Շնորհակալություն։ Քանի որ վերջում խոսք գնաց կոռուպցիայի մասին եւ դրանով էլ պետք է ամփոփենք, պարոն Մկրտչյան, վստահ եմ դուք այս հաղորդագրություններին վերջին օրերին անցած շաբաթ ավելի շուտ ծանոթ եք։ Անձնագրերի եւ վիզաների վարչության նոր Քմարաշի անձնագրային խմբի երկու պաշտոնատար անձանց կողմից քաղաքացիներից տարբեր չափերի կաշառք ստանալու եւ գումարների հափշտակության 50 դեպք կամ պաշտպանության նախարարության վերաբերում ներողություն եւ նման բազմաթիվ դեպքեր։ Կաշարքի գումարի չափեր յուրաքանչյուր անձի, լրացնեմ պարոն Հովանեսյանին, վարորդական իրավունք տրամադրելու դեպքում 380 000-ից մինչեւ 500 000 դրամի վերցնել վարորդական իրավունքի դիմաց։ Ինչու է շարունակում այս երևույթները։ Շնորհակալ եմ ներկայացված եւ ամփոփենք ձեզ անուն վիճակագրության համար։ Կոռուպցիոն հանցագործությունները, ես մի քանի հատ ես կարող եմ ավելացնել։ Կոռուպցիոն հանցագործությունները, իրանք լատենտային հանցատեսակներ են։ Եվ գիտեք, մենք օրինակ ներքին գործերի նախարարությունում, ոստիկանությունում նման հանցագործության դեպքերի հայտնաբերումը համարում ենք դրական process, որտեղ դրանք այսպես թե այնպես կան, բայց դուք թվարկում եք այս դեպքը, այս դեպքը։ Այո, սա վերջին երկու հայտնում սա աշխատանքի արդյունք է, եւ այդ աշխատանքի դեպքերի հայտնաբերման համեստ ասեմ կեսը հայտնաբերում է մեր ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչությունը, եւ բազմաթիվ այդպես դեպքեր մենք կարող ենք այդ վիճակագրությունը ներկայացնել, որ մենք ասենք կոռուպցիոն, եթե բարեկները վարորդներից չեն վերցնում կաշառք խախտումներ չարձանագրելու համար, դա փաստվեց կամ քիչ են դեպքերը, բայց կամ մյուս օղակում վարորդական իրավունք տալու դեպքում բավականին մեծ տարածում ունի հիմա էլ կաշառք։ Բավականին մեծ տարածում կարծում եմ որ չունի, ամենայն դեպս ձեր իսկ թվարկած դեպքերի հայտնաբերումը հենց խոսում է դրանց տարածվածությունը սահմանափակելու մասին, եւ իրականում եմ ասում, սա ձեր թվարկածը ես ընդունեցի եւ ընկալեցի որպես դրական աշխատանքի դրական գնահատում։ Տեսեք, որ ասենք համակարգում կամ մի քիչ դժվար ասել, որ կոռուպցիա չկա, որ համակարգված կոռուպցիա չկա, դա փաստ է, որտեվ համակարգ ծանոթ տերմին է, համակարգված չկա, դա ճիշտ է, համակարգված հասկանում եմ, որ համագործակցված եւ ասենց ասած ինստիտուցիոնալացված կոռուպցիան նման բան գոյություն չունի, դեպքեր կան, դեպքեր, այո, լինելու են, շատ լավ է, որ այդ դեպքերը հայտնաբերվում են։ Տեսեք, եթե այս դեպքերը հիմա դուք չկարդայիք, դրանից այս դեպքերը չէին դադարել ու լինել։ Այս մասով եմ ուզում ասեմ, 1000 ներողություն, հաշվառման քննական այդ ավտոմոբիլներում, հա, կամերաները ինչի՞ չէ դնում։ Կդնենք, պարոն Յանիսյան, մենք պրոցեսները թափանցիկ իրականացնելու
Պարոն Սեն, ներքին գործերի նախարարություն, այս մի տարի իրականում ծանր աշխատանք է տեղ ունենում։ Բոլորը լինելու են, բայց բոլորը միանգամից չի կարա լինի։ Ես եւ թափանցիկության, եւ կոռուպցիոն ռիսկերի նվազեցման ուղղությամբ տարվում են աշխատանքներ եւ ընդ որում դրանք եւ ռազմավարական եւ ընդհանրացիկ մակարդակներում են կատարվում։ Միանշանակ պարոն Սեն այդ համաձայն է, որ կրթությունը, կոմպետենցիաների ավելացումը, դրանց ճշգրիտ իրականացումը եւ մենք այստեղ ենք տեսնում այն հիմնական մեխը, որը որ այս պայդրությամբ ոչ բոլոր ուրեմն հասարակության թևերին կամ արմիններին է գոհացնում, որպես ոստիկանության առումով եմ ասում, միանշանակ առաջի հարցին անդրադառնամ, ներքին գործերի նախարարության գործունեության ոլորտում բոլոր պրոցեսների համար պատասխանատու է ներքին գործերի նախարարությունը եւ ձեռքբերումների եւ բացթողումների եւ թերացումների։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Կրչյան, հիշեցնեմ, որ ոստիկանության բարեփոխումների վերաբերյալ այս քննարկման, ինչպես նաեւ ինչ որտեղ նաեւ բանավեճին մասնակցում էին Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի Գրասենյակի իրավական վերլուծությունների եւ նախաձեռնությունների բաժնի համակարգող Մարիամ Անտոնյանը, Իրազեկ Քաղաքացիների Միավորում Կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոաննիսյանը և մարդու իրավունքների գրասենյակի քրեական արդարադատության ոլորտում և զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության դեպարտամենտի ղեկավար Արամ Մինասյանը և այս մեր երկրների մեղադրանքներին, այսպես ասած, չակերտավոր պատասխանում էր ներքին գործերի նախարարության ռազմավարության ռազմավարական պլանավորման քաղաքականության մշակման և մոնիտորինգի վարչության պետ Արմեն Մկրչյանը։ Շնորհակալություն, պարոն Նայք։ Եվ Տիկին Անտոնյան։